Sirio, Sirio, mami, que tu Sirio me dice sarcasmo, ni en una can. Y a ti, ¿qué le colisan su sueño? Դավա դրություն հիշացնող հնչյուններ են։ Դուք իսկականից սպասում եք, որ դուք Նիկոլին օգնելու եք, հետո մերսիս տանակ։ Կամ ես են պայմաններն են, որ պետք է աբսոլյուտ նվոճի բանից գլուխ չանող իշխանությանը, իբր թե սատարել, որովհետև ֆորս մաժորա, really? Այսինքն են ամբողջ հանցավոր անփութության համար իրանք ներողություն դաժե չեն խնդրում, դուք էլ գնում եք համագործակցության։ Եվ որ միևնույն ժամանակ ինքը Արցախում խառնակցություն է անում, ասենք որ գրում եք շպարգալկեքը ձեռն եք դնում, ասենք դրանից իրա ինչն է ավելանում, կամ ձեր ինչն է ավելանում, այն որ ընդդիմությունը իրար հետ միավորվել չգիտի, իշխանության գալու ձևը ստավկան դեմոսի վրա դնելու փոխարեն օխլոսի control button-ը ձեռը բռնած հիմարի հետ համագործակցելն է, դուր չի գալիս ինձ զդավադրությունը։ Համար ես ինձ երաշտություններ ենք ուզում լսենք։ Հասկանանք ինչով եք զբաղված։ Բայց մենք քնած չենք։ Չես կարա անջատես, նույնիսկ երբ որ իրա ստեղծագործությունը վերջանում է, դու չես կարա իրան անջատես, կնոպկա չունի այդ երաժշտությունը, այս ստեղծագործությունը ինքը տիեզերական է, տիեզերքի պես է, ես իրոք խորացած եմ, լուրջ եմ ասում, ես ուզում եմ Կոնստանդինուպոլիս ու Երուսաղեմ, Gog and Magog, ուզում եմ լայվ պատրաստեմ, ուզում եմ նենց խորը, նենց սաղիս հավաքող, սաղիս իրար բերող, այսինքն էլի այդ այդ թեմատիկա է, ինքը սիրուն թեմա է, ու մեկ էլ ասենք, մեկ էլ գալիս է ինչ-որ, մենք փորձում ենք օգնել Նիկոլին, ասենք Հրանտ Բագրատյանը սիրուն, սիրուն, սիրուն գրում ասում է, այս իրավիճակին կարող են միայն տիրապետել Նիկոլ Փաշինյանը եւ Արմեն Սարգսյանը, Տիգրան Ավինյանը բանի պետ չի, այնտեղ բաբշե ոչ մեկ բանի պետք չի, իմ շատ սիրելի դաշնակցականներ ջան, ես ձեր ջիգարին մեռնեմ, այդ ինչ սիրուն կոմպոզիցիա եք գրել, բայց ասենք ես նույն Մուսորգսկին, չէ, ասենք ես Մուսորգսկին գրես ու դնես միացած շվոնդերի ձեր, ասենք Մուսորգսկին միացնում ես, որ Շարիկովը յանամթե էվոլյուցիա ապրի, Շարիկովը նրանով է Շարիկը, որ ինքը չի կարա էվոլյուցիա ապրի, Մուսորգսկին նրանով է Մուսորգսկի, որ չի կարա տիեզերականը գա մտնի Շարիկովի սահմանափակ ուղեղի սահմաններում, այսինքն ես որ սենց գրում եք, ես կարդացել եմ դաշնակցության առաջարկը կառավարությանը, ու ընդեղ ոնց կիսամեղայական ինչ-որ տենց բան եմ լսում, որ իբրև թե հիմա, քանի որ ճգնաժամի պայման է, իշխանությունը դա պետությունը չէ,
Մերսի, կարելի էր դա իրան ասել, շատ ավելի հաճախ, շատ ավելի կտրուկ ձևով, ոչ մեկ դա այնքան չի ասել, ինչքան ես եմ ասել, ու բաբշի ես առաջինն եմ եղել, որ ասել եմ «Լետա սեմուա», այդ ապուշությունը, որ գոռում Անիկոլը, նշանակում է, թե «Եզի հայվանա»։ Հասկանում եք, դուք ամբողջ քաղաքական կուսակցություններ, ուժեր, ընդդիմություններ, առնվազն մարդը 4 անգամ խաբված Նիկոլի կողմից, առնվազն։ Դուք որ գիտեք Արցախում ինքը ինչ էր իրականացնում, որտեղ մարդուն չի կարելի վստահել, չի կարելի շարիկովի ձեռը դնել առաջարկների փաթեթ, չի կարելի, հակացուցվածա։ Չի կարելի, ես ձեզ ո՞նց բացատրեմ։ Ես եմ ասել, որ Նիկոլ, դու ով ես, որ ասես «Լետա սեմուա»։ You are a nobody։ Ինքը քանի դեռ սահմանադրության առջև խոնար ծառա հպատակի պես ծնկի չի եկել, ներողությունները չի խնդրել։ Դուք ի՞նչ եք առաջ ընգնում, տիպը դուք ավելի քուլ եք, քան մնացած ընդդիմությունները։ Ու բաբշի ձեր ընդդիմությունների մեջ դուք ինչ որ այդպես քուլիզմի մարաթոնի եք դուս եկել։ Մարաթոնի այդ ֆինիշն է լինեից այն կողմ կանգնած է չրզկված Նիկոլը ու իր կորոնավիրուսի բուկլետ բաժանող առանց մասկ առանց ձեռնող կնիկը, որ դրանով ոչի բան չի փոխվում, պրոստա աչուկ հավաքող մի հատ այդպես խուճուճա մեյդան ընկած։ Ու դուք սաղդ մարաթոն եք վազում, այս է մեր ընդդիմությունը։ Այս լինյաներն է, ասենց գծերով բաժանված, ոչ թե հին հունական մարաթոնը, այն ազատ անկախ է, որ ցենց իսկականից էլի, ցենց բայևոյ մարաֆոն չի։ Այս սիրուն ստադիայից գծիկները այսպես քաշած, ամեն մեկը այդ գծով վազում է, ֆինիշնի լինիայի հետևում Նիկոլն է։ Ով առաջինը կվազի կարժանանա Նիկոլի կնգա բուկլետին, really? Այդ պլասկա ստոպը ինքը որ մարաթոն վազել չգիտի, ինքը սպորտային ոչ մի կատեգորիայի քաղաքական չի պատկանում։ Ատլետիկայից հերոյա քաղաքական, աբսոլյուտն է հերոյա։ Դուք իրա խաթերը տենց վազում եք, ձեր զուգահեռ էս լեյներում մտածելով որ ով որ առաջինը ընդեկը հասնի, ատամ дальше видно будет, այն մնացած ընդդիմությունները խոտ ու տող են կամ յոնջա քաշող են կամ չգիտեմ թան խմող են կամ եսի ինչ են, կսատկեն կմնան ճամփին կամ ուշ կգան այդ պոեզից ուշ կմնա, ու դուք առաջինը կդառնաք the coolest guy number 1 on earth։ Ես չեմ հասկանում, էս աբսուրդի թատրոնը համահայկական քանի դարատևելու։ Քանի դարասատ, այսինքն դժվար է սաղ ընդդիմադիր ուժերով հավաքվեք, ասենք այնտեղ որ քոչարն է նստած այդ պատուհանի ֆորտշկի տակը գաք հավաքվեք, ինքն է այդպես ֆորտշկեն բացի, այնտեղ մի հատ ժողով կազմակերպեք, հասկանաք դուք որտեղ որպես ընդդիմություն սկյանքում որտեղ եք դուք պատկանում։ Որ էս ախմախին 2 տարի ասում ենք, այսօր Իրիկունը նոր կաստում շլվարը հագել կառավարականից էլի լայվ է մտել, արա քո լայվերը մծրու համապատասխան տեղեր, արա ես լիքը կագեբեի պատվալ կա, հատեղ անք տար մծրու քո լայվերը։ He's not suitable, արա չի կարա ինքը ոչ մի սիտուացիա կառավարի, բախկոտ շամպեսի ձենը փորից դուշ չի գալիս։ Այդ նույն մարդը այսօր Իրիկունը որ սենց է անում, այդքան չհավասարակշռված, այդքան գործից հեռու, իրավիճակի լրջությունից հեռու, աբսոլյուտ 100% իր սաղ բջիջները ուղնոցուցը ոսկորը սաղ ինչ կա չկա, կոչվում է պատեհապաշտություն։ Պատեհապաշտություն 100% guarantee, ելի մի բաներ սենց մեկ-մեկը սենց զախլոբվեց, սկսում է պատեհապաշտների շտատներ սենց բացում է պրոստը, այդենց ամեն լինյայով։ Այսինքն ՀՀԿ, ՀՅԴԱ, ԲՀԿ, կոչերանականներ, ելով կա այնտեղ, չգիտեմ, ադեկվատներ կամ են մյուսը, դուք իրար հետ մի սենյակում հայտնվելու ինչ-որ այտենց բաներ կա, թե դուք ուզում եք այտենց, ասենք տիպը հիմա Նիկոլը անենց փոսն է անգած, այդ փիլակյան տվողը դուք պտիրնեք, որ հետո ինքը ձեզ պրիզնատ գա, ու դուք էլ հետո տիպը այս որ պրծավ խերով բարով այս համաճարակը բանը, այդ ժամանակ դուս կգա կասեք Նիկոլ հիշում ես որ ընկել էր փոսը, ես էս փիլիկյանը բերեցի քցեցի դունդուց հելար, արի դու դավայ այդ քո շարիկովյա շանտղությունը էլ մի արա, հա էլի վստրեչի ապերի արև։ Արա ես թողեք եսի Կոստանդինուպոլիսով զբամ, չի կարելի այսքան սենց ակնհայտ բաները լայվ մտնել բացատրել ձեզ։ Պետք չի, անեն սիրուն եք գրել, քիչ էլ մնում կլինեքսի 15 պաչկա բերեի, սենց կրիզիս առաջացնեի Հունաստանում, լացի ձեր գրացի գեղեցկության համար։ Կամ Հրանտ Բագրատյան կրակում, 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 վերջացնում, օյ,
Ой, կրակենք բոլորին, բացի Նիկոլից եւ Արմեն Սարգսյանին։ Խի, կրակելու ծաղը բերիքով տվեք աղբանոց, գցեք արա 2 տարի ստեյներս են հասցրել, գրեն մարդը մեր գործը զբաղվենք։ Այդ երկիրը ձյաց չի մնացել։ Այդ ձյաձերով դուք չեք հասկանում համաճարակի վիճակը։ Թե վախում եք հանկարծ ՀԿ-ի գրասենյակ մտնելու, դուրթակելու առիթ լինի, որտեղ չունեք դուք դրանից, չէ՞։ Որտեղ հարամիությունը եղել են, ինչ որ եղելա, չէ՞։ Ոչ ՀԿ-ը եմ եղել, ոչ ՀՅԴ-ը եմ եղել, սաղ կյանքս ոչ մի, ոչ մեկի, հիմա էլ չեմ պատկանում։ Բայց ակնհայտ երևում է, լյուբոյ նորմալ քաղաքականությունից հասկացող վերլուծաբանի երևում է, ոնց է պետք կազմակերպել նորմալ ընդդիմադիր դաշտ, սլաբո արա։ Արա բա տենց ընդդիմություն կլինի, ֆինիշն է լինի այն կանգնած ամյած ես կիսագրագետ թերուս, զզվելի մի հատ կերպար իր ամբողջ զզվելի դեղին մամլո վիճակներով, ու սաղդ վազում եք դեպի իր աշկը մտնելը, որ Փիլակյանը տակ փոսից անեք, արա խի արա, արա թո մերն իրա, տասը շերտ փոս փորը, այդ իրիկունը որ հելելալ, չեմ կարում ժողովուրդ ջան, հելե մի հատ հելա ես լսեք, այս նույն մարդը, որ իրիկունը, մտելա լայվ այդ բանը, ցիպը իրան խելոք է պահում, ցիպը սենց կարդացել է հպանցիկ, ձեր գրածն էլ կարող է օգտագործի Հրանտ Բագրատյանինն էլ։ Իտոշտո մերսի մի սպասեք։ Ամեն մարդ, որ այդ օցի կծածին լավություն է անում, ինքը որպես հավատարիմ օց դուս է գալի, ու ինչքան թույլ կա այդ ատամի մեջ, թքելու է երեսների դա ծնծումից սատկեք։ Այ այդքան անողնաշար ընդդիմություն է։ Ես Նիկոլին ասելու բան չունեմ, գինք ես զա, sorry։ Եզերից ներողություն եմ խնդրում։ Ես գիտեմ ինքը ինչ մատերիալա։ Ես չգիտեմ, դուք գիտեք ինքը ինչ մատերիալա, թե մենք սաղս ես պետք է սաղս մարտի իրան էշի տեղ դնի, որովհետև հասկացան գլխներից վրա տեղ ունեք։ Սաղի համար դոշտա պաշտպանեմ, no problem։ Բայց հանուն ինչի, որ դու ապահով վազես Նիկոլի գիրկը, դու Նիկոլի հերնը ձերն էլ իսկականից։ Չկա տենց բան։ Մարտը, մինչև հասկացավ կորոնավիրուսի ինչա, մինչև դրա վերջին 5 պակաս, ինքը ձեր սաղի մաման այն բանից անելով էր զբաղված, սաղինը։ Այդպես անջատել է, այդպես մարաֆոնիայի գծեր, մարաֆոնի գծերի մեջտեղ ամեն մեկը տտենց որ վազում եք, չէ՞, պլեքսիգլաս, այսպես պատեր է քաշել, իրար ոչ տեսնում եք, ոչ իրար լսում եք։ Բավական մարաթոն անվանելն էլ է այդ բան, կոմպլիմենտա, մտքից հիմա բան է եկավ, այն ռուսական ֆիլմերից, այն ռուս տարականների մրցույթ են կազմակերպում, այ էտ եկավ հիմա մտքից, զզվում եմ սենց բաներից։ Տիպո, օյ, հիմա որ իրենք ճկնաժամի մեջ են, եկեք մենք իրանց չգիտեմ սենց չանենք, նենց չանենք, կամ բան խի արա։ Ասենք չեք կարա հավաքվեք, ասենք այ Այլանդա, Ռոբերտ Քոչյանի Մատլանդայից հանի, դեբիլ։ Մի հատ են Անդոնի բերանը փակի ազգային ժողովում, որ մինչև Խաչատուրով է հոլովում։ Իրանք դրել սաղ դասալիքներով։ Լևոնի ծրագրի համաձայն ապրիլյան պատերազմը, ապրիլյան հաղթանակը, շիվար շիվ տերևար տերև կազմա քանդում են, մինչև հիմա, մինչև այսօր։ Դուք իրա սենց ոնց ասեմ, կես ժամ ասած, հիմար, ապորինի հայտարարությունը, իրա հիմար լակոտությունը, չեք կարում դատապարտեք։ Դուք ի՞նչ տեսակ ընդդիմություն եք, ես ուզում եմ լսեք սա։ Հավա, խոսա դեպիլ, ուղղք։ Դավայ, կներեք, բայց no, no way։ Ես ընց անգրագիտություն։ Հիմա գիտեք ինչ, այստեղ այս մարդը, այսօր առավոտը, այս իրիկունը իբր թե կառավարականից, իբր թե հանգիստ ձենով խոսացող, իբր թե ինչ-որ տենց making sense things, այն որ ասում է տունը մնացեք, բայց հելեք վազեք, այ այդ կերպով սա կյանքը սպորտով զբաղված չկա, ատամները թափածը սարքել չգիտի, նորմալ ուտել չգիտի, փիփերթի մեջ սխտորը սեղանի վրա ձեռներով կտրտում, այ այս էակը, այ իրա ձեռը դնում են մի հատ գեղեցիկ, սիրուն, սարքած փաստաթուղթ, տիպը մենք լավ տղեկն ենք, եկել ենք ձեզ օգնենք։ Խոսա, առավոտվա խոսացածը։ Հիմա գիտեք ինչ, այստեղ շատ շատ բան, տենց հոգատար եւ շատ բան, նրբանկատ ակնարկներ հնչեցին, թե կառավարությունը ինչ որ բանն ենց արել, թե կառավարությունը ինչ որ բանն են չի արել։ Նրբանկատ ակնարկներ, այս ներխորհրդարանական ընդդիմության մասին է։ Ես չգիտեմ, դուք Անգլիայի պարլամենտը նայած կաք, Իրլանդիայի պարլամենտը նայած կաք, մի քիչ կլիպներ ուղարկեմ, դուք Հունաստանի պարլամենտը նայեք։ Նրբանկատ ակնարկը ում են տալիս, բռնապետներին են չէ՞ տալիս, այսինքն դուք էլ այդեղ չկա, տղամարդ չկա,
Սաղիթ փոչերները ոտերի արանքն է քաշած։ Ինչ է նշանակում նրբանը կատակնել։ Պետք է հելնիկ ասեք, արայի հայվան է, որ ասում էր թութութույով բուժվում է, թթի արաղով բուժվում է։ Այս ի՞նչ ակնարկ։ Ակնարկը ո՞րն է։ Արել ճիշտ է արել, ճիշտ չի արել, սիրել ճիշտ է արել, ճիշտ չի արել։ Դե ես իմ, դու ես որոշողը։ Դու ես որոշում, դու ճիշտ ես անում, թե սխալ ես անում։ Ոչ դատավորը կարա քեզ բան ասի, ոչ համանդրական դատարանը քեզ բան կարա ասի, ոչ էլ քեզ նրբանկատորեն ակնարկող ընդդիմությունը կարա ինչ-որ բան ասի, ոչ արտախորհրդարանական ընդդիմությունը կարա քեզ բան ասի, ոչ մեկ բան չի ասում Նիկոլին։ Այդ ի՞նչ ունի ես Նիկոլին, որ բան չեք կարում ասեք։ Տղամարդ չի մնացել այդ երկրում, խոսա հլարա։ Հայրնակիցներ, Հաստանի կառավարությունը ենթադրեն։ Ես քեզ ես մեղ ձենով խոսում, կյանք, ի՞նչ է եղել ձենիդ, բանավես, շինաբարո դուրս պրծուկներ, զրո քաղաքական ուժ ունեցող, բանավ գորալ, արա, հիմա ես եմ գորալ, այ Հիտլերի ծնունդ։ Ինչ-որ բան այնպես չի արել, լավ, օքեյ, Հաստանի կառավարությունը վատնա, չի միջոցներ ձեռնարկել աշխարի 158 երկրում արձանագրվել է, կան երկրներ, որտեղ չի արձանագրվել։ Այսինքն հիմա մենք ուտի շատ ենք կլնելու, որ ինչ-որ 150 քանի երկրներում վիրուսը տարածվել է ու քեզ ինչ-որ մեկը պրետենզիա չպետք է ներկայացնի։ Մենք չենք ասում, է դու այդ քո գլխում ա, որ դու քեզ պատկերացնես իբր դու սուրբ ես, դա մա քո բոլոր գործերը սրբազնագույն են, դա մա մյուս երկրներին կորոնավիրուս կարող ա կպնի, ես Հայաստանին ոչ։ Ես դուս եմ եկել ասել որ գալու ա կպնի, դու ինչքան զոմբի հայվա շունանտեր ունես, բերեցել ես իմեջ, որտի պես աղջիկը թողտես չխոսա, դու ասել ես թութութույով ա բուժվում, թութութույով ա բուժվում կորոնավիրուսը, ինչի խոճապ տարածում ուրիշ երկրներից ասել ես, հիմա դու պահկվում ես 150 երկրների առանք, քեզ ոչ մեկ չի ասում, թե դու ինչի ամբողջով ինչ ես կանխել։ Ես ասում եմ, երբ որ գիտես աշխարհում ինչ է կատարվում, ինչ ես հելել ընկել քուչեքը մետրոները, կեղտո ձևի, հակահիգենիկ ձևի, ու դու քաղաքացիների առողջությունը, որը հանրային թիվ 1 առաջնահերթ խնդիրն է, այս սաղ պետությունը, այս սաղ հայազգը, այս սաղ ամեն ինչի, հա, որպես ժողովրդավարության կոնցեպտը նշանակում է, որ մարդը մարդու իրավունքը բարձրագույն արժեք է, հայվան, ոչ թե քո օկոա թորը, քո կնգա մազերի ուղեղ կամ խուճ ու ճլնելը, մարդու առողջությունը, դու հանցավոր ամբողջություն ես ներկայացրել, քեզ ոչ մեկ չի ասում կանխի, հայվան, քեզ ասում է որ աշխարհում տարածվում է, ուրեմն դու պետքա կանխես դա, դու կանխող միջոցառումներ պետքա ձեռնարկես, դու չես արել, խոսա հլը։ Ոնակ Սիրիայում չի արձանագրվել կորոնավիրուսի դեպք։ Չէ, հա։ Եվ օրինակ Սիրիայում չի արձանագրվել, ես երևի ես չեմ անդրադարձել հատուկ դրա համար, դու որպես երկրի թիվ 1 մարդ չունես համապատասխան ափգրեյդը, հա, քո մոտ մոնիտորինգ անող չկա, քո մոտ տիկուշի կա ավինյան, թագուշ լուլուշ լիլուշները, կակուշները, մակուշները, քակունցները, սրտանց ասեմ, ցենց հանգստանամ մի հատ, սաղորի իմեջում ընկած, իմ էջը չգիտեմ ինչ անելով եք զբաղված, դուք ամեն ՀՀ քաղաքացի վերցրել եք, հա, ու մոնիտորինգ է ընդարկում, մարդիկ Facebook-ում ինչ գրեցին, ինչ բան, դուք չեք հասկանում, որ դուք որպես պետություն, դուք պետքա մոնիտորինգի ընդարկեք ամբողջ տարածաշրջանը, ու ես դրա մասին գոռում եմ 2 fucking years, 2 տարի ես խոսում եմ դրա մասին, հիմա, քանի որ դու չունես այդ քո սպասարկող անձնակազմը, կամ չգիտեմ, մի դու քնած էր, մի դու նաև չեն իմացել, այն օրվա քո սուտ են, որ դու հայտարարել ես, ասում ես, որ աշխարում չկա մի երկիր, որը կարողացել է հաղթահարել կամ գտնել, թե ինչպես են հաղթահարում կամ կառավարելի դարձնում համաճարակի պայմանները, ես քեզ կարդացի ՄԱԿ-ի հաղորդագրությունը, ՄԱԿ-ը ունի նորությունների ծառայություն, որտեղ հենց ՄԱԿ-ի մասնագիտացված լրագրողները պարբերաբար հարցազրույցներ են վարում, հոդվածներ են գրում այս կամ այն ՄԱԿ-ի հիմնախնդիրների վերաբերյալ, հրավիրելով իրենց տաղավարներ համապատասխան պաշտոնյաներին, ու որ այնտեղ միջազգային առողջապահական կազմակերպությունը հատուկ հոդվածով, հատուկ հարցազրույցով շեշտել էր, որ Չինաստանը ինքը կարողացել է հաղթահարել համաճարակի տարերային տարածման ռիթմը, դարձրել այն կառավարելի, բերել է նվազեցման և հիմա հասել է այն ամբողջապես չեզոքացնելու, ոչնչացնելու շեմին, և ուրեմն ես քո նման հայվաններից սկսած մինչև ամենակատարյալ պետությունները պետք է դիմեն Չինաստանի օգնությանը, բայց ոչ այնպես, ինչպես Արմեն Սարգսյանը, երբ որ դու դնում ես մի հատ բադմինտոնի դաշտ քո ու Չինաստանի դեսպանի մեջտեղը։ Արմենչիկ ջան, ես հասկանում եմ, որ
ոնց ասեմ, քո տերերի ծրագիրը այդ արևմտյան, չգիտեմ, Բաբելոնի աշտարակաշինության չի կպնում, բայց հանուն մեր ժողովրդի առողջության առաջնահերթության, դու այդքան մարդավարի վարվեր ու պետքա շատ ավելի լայնածավալ ձևով արձանագրեիր եւ մեզ հայտնեիր, թե ինչ է խոսվել Չինաստանի դեսպանի հետ, որովհետեւ դրանից մի օր առաջ դու խոսացել ես Իսրայելի նախագահի հետ, Իսրայելը կատաստրոֆիկ պայմաններում է, ինքը իսկականից չի հաղթահարում, ինքը իսկականից չի կարողանում կասեցնի ու չգիտեմ ես ինչի, Իսրայելի հետ քո խոսացածը բոլոր թերթերում էր, բոլոր մամլոմիջոցներում էր, այս միտքյա, այսքան Իսրայելը, որի երեսից Սիրիայում, Իրաքում հայկական սախամայքները ջնջխվել են, Թուրքիան բավական թքած ունի մեր վրա, հա, բայց եկա Չինաստանը, որ եկա Եվրոպային, ասի եկա օկնությունը օգակում ես, եկա շապատը, ու համ դու ես այդպես քոր չես տենում, համ Նիկոլն է քոր չի տենում, ես էլ Նազամյատ քո Հրանտ Բագրատյանի, որ չասի թե Նիկոլն ու Արմեն Սարգսյանը կարող են չորբան մենեջան են, իրանք դաժե UN-ի պարբերականը կարդացող մարդ չունեն իրանց թիմում, հա, իրանք սաղորեն նայում են, թե ով ինչով է, իրանք ինչ որ պրետենզիա ներկայացնում, որ հելնեն անձամբ այդ մարդու դեմ արշավ իրականացնել, ասենք իմ դեմ, հետո ասեն մենք ամեն ինչ անում ենք, հանում պարտ քաղաքացիների ձեռում էր իսկական սաղի պես, հիմա հատուկ Նիկոլ ջան, քո անգրագետ թմի, քո անգրագետ ուղեղը, բաբշե ձեր անգրագետ ախ այս վիճակի համար կարդամ, ուրեմն հա, կստացի է, նոր Արմեն Սարգսյանը Քաթարներ գովում իր ուսանողների մոտ չի խանգարի, դուք Ալ-Ջազիրան կարդաք, Քաթարի ջուլներից մեկը, այ այդ ձեր ոնց ասեմ, տրանսնացիոնալ կորպորացիաների շների բների հավաքածուների ինչ որ տես շնաբարու դուրս բրցուկների հավաքատեղիներից մեկը Քաթարը, որին դուք ներկայացնում եք մեր հայ ուսանողներին որպես այսպես երջանկության եդեմական դրախտավայր, որը ունի բլա բլա բլա, պրոստը բաբլո ունի, ինքը ամենագեղ տեղն է, որ կարակ լավ մի քիչ Օմաննա գեղ, բայց Օմանը իրան տես բնուշկավա չի անում, որ ինքը տենց էլի զարգացած ապես սուպեր մի այսպես առաջ ընթաց բան, Քաթարը մի այսպես գեղ ժողովուրդ ջան, ոնց ասեմ, Էմիրատների նայել, հա, ասել ահա, ասենք այտես մի հատ գեղցի, ասենք Նիկոլը, քանի որ ինքը ինձ աննախադեպ բան, օրինակ գնա ցուցահանդեսում Պիկասո տենա, բան չհասկանա, բայց ասեն դե Պիկասոն ապա քեզնից բաբշի աննախադեպ է, ինձ աննախադեպ է, որ ոբշե, սա չի, որ ես դնեմ, ես եմ նկարեմ Պիկասոյի պես բան, այ այտենց ուրեմն Քաթարը նայել է Էմիրատներին, ասել է յախ քեզի չէ, որ ես կարամ այտես դնեմ նկարեմ, ու ես գեղի անապատ նկարած մի հատ տեղ, հա, Քաթարներ գովում Արմեն Սարգսյան ջան, էս Ալ-Ջազիրան սարկվել է, որ այդ սունիտա շիիտական բախումը այնքան սրտի իսրայելցիների բաննա, ես թած երազն այս ուժ ձև չեմ կարա այդ ներկայացնեմ, ասենք Շիմոն Պերեզը այդ այդ թած երազներով էր ագի ժամանակ ապրում, Նետանյան այդ թած երազներով քնում արտանանում է, ոնց սունիներին շիաներին այդ իրար հակցին, դրա համար Քաթարի պես գեղա մեջ է, տիպը Իջևան է, էլի այդպես դարձրել են յանում թե բան էլի ծոցի երկրների ջուլներից մեկը, բան գեղ տեղա, ոբշե, բայց կարթա գորս չեմ տանելու, այս ձերնա, ուրեմն գրում է ձեր սրտի Ալ-Ջազիրան, գրում է մարտի 23-ին ա գնում, fears mount as Syria reports first coronavirus case, վախը սկսում է աճել, երբ հա, քանի որ Սիրիան առաջին ուրեմն բաննա տալիս, հաղորդագրություննա տալիս, որ իրանք ունեն կորոնավիրուսի դեպք, 20 տարեկան աղջիկա կյանք, ես դու ասում ես Սիրիան չի հայտարարել, ես ոչ մեն հայտարել, այ ասել եք գյորամիջ ձեր տիրուշ շների, ոբշե մաման, ինչքան հայերան կուզում եք շարեք ստեղ, բլա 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 բլա, լիքը հունար են բարեր մտքում ես, հա, այ ախմախներ, այս սանկցիաները, որ Ամերիկան մեր վրա դրել է, չի թույլ տալիս, որ մենք բուժ միջոցներ եւ այլն, պատերազմն է միանից, այն ինչը միանից, միա թելը սա աղեղած չեղած բացեք, հա, էլի, ու Նիկոլը համեմատում է Իրան Սիրիայի հետ, Նիկոլը համեմատում է Իրան Սիրիայի հետ, Հայաստանը համեմատում է Սիրիայի հետ, ուզում ասի, որ ինքը Բաշար Ասադից ավելի լավ տղայ է, Բաշար Ասադը վախում է պրիզնատ գա, որ իրա մոտ կորոնավիրուսով բան, իսկ այ Նիկոլը ընես դուխով տղայ է, բան, որ հերիչի հողերը ասենց կամա, որ հանձնում է թուրքերին, իրանց այդ կռիվ չի անում, բան չի անում, էլի սիրում բերում ադրբեջանցիներին, ուզում ամցնի սաղ Ղարաբաղում ապրասի, իտոշտո տարածքներ, հա, իսկ այն Բաշար Ասադը տենց հարիֆ մեկն արա, ընց հելն ու կռիվ անում, թուրքա տշում է, սա անում, ենան չի ջոգել ինքը կյանքի ճիշտ բան, մի խոսալ արա, լա չեմ միացրել, մի ոպը, ես խի ձենը թփորը տնգավարա, վախում ես, ժողովուրդ, I swear to God, ձենը գնաց, վախում ա, ես ձեր որ ես եմ խոսում, մի վարկյան, ես տենց շատ տարօրինակ էներգետիկա ունեմ, մեկ-մեկ մեկի վրա, որ ջղայն անում եմ, ձեն, ձուն, բան, սխ կորում ա, այսա մի վարկյան,
Հեսա մի վարկյան, հեսա սաֆարիկը մեզ կոգնի, սաֆարը վչէ, սաֆարին բանի, այմակի, սաֆարին կամը սպասում ատ ռիլոդ անենք։ Գլիպեան չի արձանագրվել, ասենք, բայց սա չի արձանագրվել են երկրներում, որոնք հնարավորինս իզոլացված են, մենք մեղավոր ենք արդյոք, այո մեղավոր ենք, որ Հայաստանի բանը, օրինակ ավիացիոն ցանցան լայնել են։ Հասկանում եք, այն դեղ, որ դու սպասում ես հեսա մի հատ ինչ-որ սենց ազարենի էլ, հեսա շարիկվը ներողությունը խնդրելու իրա հանցավոր անպուտության համար, ինքը հերիք չի Հայաստանը համեմատում է Սիրիայի ու Լիբիայի հետ, պատերազմող երկրներ արդեն 2011 թվականից, հասկանում եք? Այսինքն այնքան ենք ընկել, տիպը ես ավելի լավն եմ, արա դու Բաշար Ասադից ու Քադաֆից լավ տղա ես, դու տղա չես ավշի իրանց այդ համեմատած, հասկանում ես, դու Հայաստանի բանն ես իսկականից, հասկանում ես, քո մասին ես պիրիոդով ավշի պովեստ գրվի, կգրվի Հայաստան Նիկոլ, միջակետ, Հայաստանի բանը, ուսես կիմանաս էլի, որտեղ պատմության մեջ էտապ աղել, որտեղ մեզ իշխելա բանը, այդ բանը մենակ այն բանից կարա անի, ուրիշ բան այդ բանը չի կարա անի, բայց այս բանից մեջն ենք ընկել իսկականից, ու ինքը սենց ան, ասում է մեղավոր ենք, որ նոր ավիաուղիներ ենք բացել, տիպը մինչև էդ սաղդ փակ ռեժիմով ապրում էիք, ընդեղ ինքնա մեկ ուզացրել էր Սեր Սարգսյանը հանրապետությունը բան, այն որ ձեր որ Բարսելոնաներում գնում նկարվում էիք, Փարիզներում գնում նկարվում էիք, Լոնդոններում գնում նկարվում էիք, դե Թիֆլիսը էլ չեմ ասում, Թիֆլիսում գնում էիք իրակի օրը չայ խմելու բան, հայկական եկեղեցիների ֆոնի վրա բան, այդ ժամանակ ոչ մի ավիաուղի չկար, ոչ մի բան չէր աշխատում, եկավ Նիկոլը, oh my god, եկավ Նիկոլը, բացեց ավիաուղիները, եւ վերջապես հպարտ քաղաքացիները սկսեցին ծանոթանալ Սամայլոտի պագրիշկեքին, Սամայլոտի քթին, մտան, այնտեղ չգիտեմ, պիլոտների կաբինայից կարողացան սելֆիներ անելու, ասել, հա, կյանքից երազանքը իրականացավ, ես չգիտեի, թե ինչպես ընթրնում օթանավները, Էսյաննեյան, արա ես ձգտիրում էր իսկականից, ի՞նչ գյորմամիշ ռեկլամներ եք ձեզ անում, ի՞նչ գյորմամիշ է, սարա, արա դաժե Հունաստանը, որ այս կողքն է Իտալիայի, գիտես ինչի է մեր մոտ այսօր կառավարելի իրավիճակը, կստացի շնորհավորի մեզ, որովհետև մենք կառավարելի ենք, հետո դուրս չգաս եթե ասես, չկա այնպիսի պետություն աշխարհում, որ ասում է, որ ինքը կարող է կառավարելի դարձնել, բան հույները սարքել են, ես նստած եմ ապացույց, լայվերսը ջնջես, սաղ դաունլոդը արածա, ոչ մի չես կարողանալ, որ ճիշտ չի ջնջվում, ռուկպիսի նիգարիա ցավը տանեմ, այնց որ այս ռուկպիսներ, այս սաղ, այս ինչքան գյորմամիշություն անես, հելնել եմ անդդ հրապարակեմ, ոչ մի բան չկարանաս անես, լավ էլ կառավարելի է, շատ լավ, երբ որ դու իմանում ես, որ կա նման դեպք, առաջին դեպքը Սալոնիկում, երբ որ եղավ հյուսիսային Իտալիայից, Հունաստան տուն եկած կնոջ մոտ, միանգամից բոլոր թռիչքները կարանտին 14 օր պարտադիր, այսինքն նրանց, ում հիմա բուժում են, այդ թռիչքներից հետո հայտնաբերված դեպքերն են, ու շատ մարդավարի, ոչ թե ասում են, այս Սալոնիկի կնիկը, այս Սալոնիկի կնիկը, այդ կնիկը, այդ որտենց գնաց, այդ բանկային համակարգի աշխատող ինքն իրան աչոտ չի տվել, հենա գնացել է Իտալիա, հերիք չի լինի, թե Իտալիայից եկել է բան, ասես ծիխիով գնում է բանկում իր ասենց աշխատանքում, աշխատանքի տեղում ատել այդ բանը, հա, կստացի, գործատուն, բանկը, իմանալով այս ժամանակ, որ տենց բաներ կա, հիմնարկներում իրանք արդեն բուժկետը ավելացրել են, բուժքույրները նստած ընդեղ, նայում են, որտև իրանք բիզնեսների հետ կապված, մարդիկ ճամփորդում են գործի հետ կապված, իրանք չեն կարա չճամփորդեին, իրանք գնում էին, գալիս էին, ու մարդիկ ասում են, դե մենք բուժքույրեր, բաներ կնշանակենք, կստուգենք, այդ կնոջ դեպքը բանկում հենց տեսել են, որ իրա ջերմաստիճանը բարձացել, այս այն ժամանակ է եղել, Նիկոլ, այն որ դուսոց քրչոտ զզվելի ձեռներով մտել էր մետրո ու քո սաղ թայֆեն, հատկապես Հերմեսի պայուսակ բռնող, զոնտիկ բռնող, բանը պալտո բռնողի ընկնիկը, ի՞նչ է դրա անունը, ոբշ, մենք Գյորմամիշել են, հա, այդ Գյորմամիշը հելը հարցակվել էր մետրոյի աղջկա վրա, ասում էր ինքը չունի ներքին քաղաքակրթություն, ինչպիսին ունի Նիկոլը, ես տնում եմ ձեր Նիկոլի ներքին քաղաքակրթություն, յախ կարա զզվելի եք դու, կարա մարդիշքան մեջից պտի սատկած լինի, որ ասի Նիկոլի մեջ քաղաքակրթություն կա, էլի ասեն քո մեջ ի՞նչ ա, ասեն քո մեջի եղածը ի՞նչ որակի ա, որ դու քո մեջի եղածի տեսանկյունից նայում ես Նիկոլի մեջ ու տենում ես քաղաքակրթություն, իսկ ոնց ասեմ, ասենք ոնց որ գնամ այդ Վաշինգտոնի ֆալշիվի գրացել եմ, տեսել եմ,
Դա իրանք իրազ այդ կոնգրեսի շենքը սարքել են 500 բան, այնտեղ չգիտեմ, Ակրոպոլիսը մի հատ փռշտացել է, հապճի արել, այնտեղ ծնվել է իսկական ժողովրդավարությունը Վաշինգտոնում, ասես մի 100 միլիոն հնդկացի սպանելուց հետո, բան, ու ասեմ, որ օյ, ես տեսա Ակրոպոլիսի ոգին Վաշինգտոնի, չգիտեմ ինչերում, չեք էլ ասես գեղցիները ովքեր են, արա չեք կարող դրանը մի հատ շենք կառուցել, ի՞նչ եք վերցրել Ակրոպոլիսը տարի դրել Վաշինգտոնի գեղի մեջ, տղա գեղցիներ, սենց էլի ասենք, ու հիմա այս հայվանը ինքը այս ձենը կրուցի տանում, տիպը ինքը ոչ մի սխալ չի գործել, ինքը ժամանակին կարանտինի մեջ չի դրել, որպես իրավիճակը դառնա կառավարելի, ու այդ օրվանից սկսած, երբ որ հասկացել է, որ ինքը ցուցաբերել է հանցավոր անփութություն, ինքը ամեն God forsaking day, ամեն աստծո ուզում է կառավարական նիստ լինի, առավոտը, հետո ցերեկը գնում է աժենիստի, հետո աժենիստից գնում է տուն ուտում է այդ անտերից այդ հակը հիգենիկ, այդ փիփերց այդ հակը հիգենիկ սխտորով, հետո մի հատ հակը հիգենիկ լայվ է մտնում քշերվա հազարին, ու հակահիգենիկ բաներ է ասում, էլի, ու այդ ամեն ասացի մեջ ինքը պետք է ասի, ես մեղավոր չեմ, ես կարա ես ինչ բան անեմ, բայց հանուն քեզ իմ ժողովուրդ, ես կարանտին չեմ դրել թռիչքները, ես կարա ես ինչ բան անեմ, բայց հանուն քեզ իմ ժողովուրդ, ես հենց գյուրնամիշությամբ մարտի 1-ի հանրահավաքի քարոշցություն եմ արել, այոյի հակասահմանադրական քարոշցություն եմ արել, հակասահմանադրական ձեռքումաները ծախսել եմ, հակասահմանադրական բուկլետները տպել եմ, թքել եմ ես ձեր անձնագրի վրա, հհ, որովհետև այդ անձնագրի վրա ես ինձ ասեմ, հասկանում ես, անձնագիրը դա մի բան է, որը հոգի ունի, ոգի ունի, դու որ վերցնում ես քո այդ ապուշ կամպեյնի մեջ, ուզես կոպիա ես անում, հա, հայկական անձնագիրը, էդ էլի են բանն, այլ են Վաշինգտոնի հայատի մեջտեղ է, մի հատ կոնգրեսի շենք է դնում, ասում է, the capital bonds, ընձել, ու տիպը Ակրոպոլիսից եք վերցրել բանը, the blueprint բանը, գրող ջանդամից եք յախկարը, հլը խոսը, հլը, ոպշում հասկացեք ինչ եմ ասում, էլի անջատված սրածենը, մի բանը, ինքը մեղավոր է, որ ձեզ թողել է, որ դուք թռնեք եվրոպաներ, ոչ դրանից առաջին ռեժիմի ժամանակ ձեզ չին թողնում թռնեին եվրոպաներ, հա? Հիմա գիտեք ինչ, այստեղ շատ, շատ բան, տենց հոգատար եւ շատ այսինչ բարես էսօր օգտագործում, նրբանկատ, հոգատար, դու սենց բաներ ունես քո լեքսիկոնում, այո, մի միայն երբ որ պետք է քո հիտույքը ազատել այդ ժամանակ, նրբանկատ, տենց ինչ պուտյու, դու ես զուգանի թուղթը նկարագրում, լավ է, հիմա գիտեք ինչ, այստեղ շատ, շատ բան, տենց հոգատար եւ շատ բան, նրբանկատ ակնարկներ հնչեցին, թե կառավարությունը ինչ որ բանն էնց հա, այո, այդքանով կարող ենք համարել մենք մեղավոր ենք, բայց հենց եկեք մի հատ մենք հենց եկեք շատ լուրջ հարց եմ ես դնում, ես խնդրում եմ հանրությունն էլ միանգամից ռեակցիա չտա, հա, հանրություն միանգամից ռեակցիա չտակ, եղավ, չտակ միանգամից ռեակցիա, այն որ ինքը ռադիոյի տան դուրնա ջարդում, չտակ միանգամից ռեակցիա, օքեյ, այն որ դες խափում ա, այն որ աբաջանի fake papika հանում, այն որ սենց fake accusation-ներ անում, այն որ ամեն ինչ գախնա լսում ա, այն որ սաղ գումարները գրփում լափում պարկեվա վճաներա տալիս, միանգամից ռեակցիա չտակ, երկրում միանգամից ռեակցիա տալու մոնոպոլիա պատկանում ա, այս հիմարին, դավայ խոսա, հիմա գիտեք ինչ, այստեղ շատ, շատ բան, տենց հոգատարող ենք համարել մենք մեղավոր ենք, բայց հենց եկեք մի հատ մենք հենց եկեք շատ լուրջ հարց եմ ես դնում, ես խնդրում եմ հանրությունն էլ միանգամից ռեակցիա չտա, հարցած հետևյալն է, մենք պետք է խնդիր ձևակերպենք, որ հանկարծ կորոնավիրուսը Հայաստան չմտնի, հա, ես միթե այդպիսի խնդիր պետք է ձևավորեի, որ հանկարծ կորոնավիրուսը Հայաստան չմտնի, միթե դա ավելի կարևոր էր, քան այոյի քարոզարշավը, հա, օրինակ ըմշուննեն այդ Մոնտենեգրոյի ժողովուրդը, Չեռնագորիայի ժողովուրդը, որ իրանք այտենց հարց փաստոն են տվել են, այս շներ շրաբարո դուրս պրծուկներ Չեռնագորցի, դավայ, հիմա գիտեք ինչ, այստեղ զրո դեպք ունեմ, հա, եւ զբոսաշրջությունը մեր նույն վիճակում է, մեր արտաքին տնտեսական միջավայրը նույն վիճակում է, եվ մենք պահում ենք 3-4 ամիս զրո կորոնավիրուս եւ տնտեսական ահավորված միջավայր, զբոսաշրջիկ չկա եւ այլն, 4 ամիս հետո իրավիճակը սկսում է վերականգնվել եւ մենք սպասում ենք, որ հիմա մեր զբոսաշրջիկները կգան եւ կորոնավիրուսը մտնում է Հայաստանի Հանրապետություն անխուսափելիորեն, եւ մենք այդ պարագայում դուզում ենք 2 անգամ,
Okay, 15 դեպք այսօր արձանագրվել, վաղ կարող է 15 դեպք էլ արձանագրվի, ոչ մի ողբերգություն դրանից պետք չի սարքել։ Երբեք պետք չի, որ քո անունը առհասարակ ասոցացված լինի որևէ ողբերգության հետ։ Նիկոլ, դու կյանք ես հարատև, դու պատմություն ես մարդկային, ոնց կարա քո անունը բաբշե որևէ ողբերգության հետ ասոցացվի, դու սուրբ ես, սուրբ։ Հիմա գիտեք ինչ, այստեղ 4 ամիս հետո իրավիճակը սկսում է վերականգնվել։ Եվ մենք սպասում ենք, որ հիմա մեր զբոսաշրջիկները կգան եւ կորոնավիրուսը մտնում է Հայաստանի Հանրապետություն, անխուսափելիորեն։ Եվ մենք այդ պարագայում տուժում ենք 2 անգամ։ 15 դեպք այսօր արձանագրվել, վաղ կարող է 15 դեպք էլ արձանագրվի, ոչ մի ողբերգություն դրանից պետք չի սարքել։ Որովհետեւ այսօր 2019 թվականին H1N1 վիրուսից Հայաստանում մացել է 9 մարդ։ 2016 թվականին H1N1 վիրուսից Հայաստանում մահացել է 30 մարդ։ 2009 թվականին H1N1 Եղավ նախկիներ, 2009 թվին են մահացել, 2016 թվին են մահացել։ Նիկոլի թիմին ոչ մեկ չի մեռնում։ Նիկոլը տենց հրամանա տվել, ոչ մեկ չմեռնի ոչ մի բանից։ Նիկոլ, այդ քո խև ականջների ու բաբշե քո խև թիմի ու բոլոր այն մնաց ընդդիմության համար, ովքեր այսինքն էս քո ասած այս ապուշություններից հետո քեզ ինչ որ օգնություն են ուզում։ Վիրուսից մահացել է 50։ Արա շրաբ։ Ի տարբերություն H1N1-ի, այս մեկը կոչվում է պանդեմիա։ Այ մեկ-մեկ քո ապուշ գրած գրքերը կարդալու փոխարեն, կամ այն որ նստում ես Միքայել Մինասյանի դեմ հոդված ես գրում քշերվա 1000-ին Կիրակի օրով, դրա փոխարեն մտի Մակի էջ, միջազգային առողջապահության կազմակերպության էջ ու կարդա, ինչ բան է պանդեմիան, կամ ուսումնասիրի հույն հունարեն գեղեցիկ լեզու, որպեսի հասկանաս what is an epidemia and what is a pandemia։ Հասկանում ես, epidemia նույնիսկ H1N1-ը epidemia որպես այդպիսին հայտարված չի եղել, կառավարելի է, որովհետև իր տարածման ռիթմը ուրիշ է, բլա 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 բլա։ Եթե մտնես այդ վեբսայթերը կտենաս Google-ին դիմի, ասա ամեն ինչ լեկցիանից չես սովորելու, հա, իսկ պանդեմիա նշանակում է պան, ախտեր են պան, աստվածը գիտես, չէ, էտ այն սաղ էլի, իբրեմ այն է սաղ, ինչքան այն բանից կա, number 2-ից աշխարհում կա, սաղ հավաքվել են, դարրել են մի պատոկ այսպես մի հատ հսկայական գետ ու ինչ կա չկա, այսպես չամպիոնս կանդելով տարած վազելով գալիս է, լավ այպես։ Ինչ ես նախկիներին բաներից կախվում, կյանք, ուրիշ կախվելու տեղ չկա, ուրիշ սպոսաբներ չկա։ Բա դու կարծես մարդես պետք որ ծանոթ լինես այդպես բաներից կախվելու, բաբշի թեորիաներից, բաներից, որտեղից է պետք կախվել, ինչ ձևով։ Ինչ 2009 թիվ, ինչ 2016 թիվ։ Այդ դու այնքան եզս դու կարող ես դաժե վերցնես, ու ինչքան մարդ մահացել է 20 վերջին տարիների ընթացքում, ասենք քաղց կեղից, կներեք ժողովուրդ ջան, թութութու, էլի տենից տեղից հեռու։ Ամեն ինչը, որտեվ ինքը այ այդ մենտալիտետով հասկանում եք, ինքը ընդդիմություն է աշխատել։ Անտեղ խոսքի մեկը ՀՀԿ-ից, Հոյդայից, բանից, ասենք սենց մոծակը եկեք անունը լավ որ արում խմի, ինքը խփել է այ այդ մոծակին սպանել է, Նիկոլ հոդված ագրե հայկական ժամանակում, որ դաժան ռեժիմի Ղարաբաղյան կլանի ներկայացուցիչները շատ հուշկու հարվածով, հա, սենց ոչնչացրեցին խեղճ մոծակների լեշն, ինչպես է հանրությունը մոծակների քաղ հանրույթի ակնառու ներկայացուցիչներից մեկը, որովհետև նրանցից մեկ այնքան էր համարձակվել, որ մոտեցել էր ու գցել էր, ասենք, չգիտեմ, այնտեղ Սերժ Սարգսյանի ավտոյի շոֆերի, չգիտեմ, հորող պոր կնգա տղու ձեռը, ասենք, այտենց համարձակություն էր ունեցել այդ քաղ հանրույթի ներկայացուցիչ մոծակը ու իրան սպանեցին։ Հասկանում եք ինչա, իրան սաղ այդ սորսական գունավոր հեղափոխության ջին շարպային, այ այդ ամբողջ կոմպլեկտը, այ այդ ամբողջ կոմպլեքսը միջոցների նշանակում է, ինչ ուզում է լինի երկրում, ամպերը կուտակվեն, չգիտեմ, մի քիչ թարս փրշտա արևը, մի քիչ լուսինը ամոթ խածլնի, այդ գիշեր դուրս չելնի, բան ասում եք, սյո Սերժն է մեղավոր։ Ինչ լինի ասում եք, Սերժն է մեղավոր։ Ինչ լինի ասում եք, Սերժն է մեղավոր։ Ոչ կոնստրուկտիվիզմ է պետք, ոչ պետք է աշխատել, ոչ պետք է կոալիցիա, ոչ իման պետք չի։ Պրոստ ասում եմ, Սերժ, ինչ ուզում ալնի, ու փողոց ես անում։ Ամեն ինչի համար փողոց ես անում ժողովրդին։ Ու հիմա այս հիմար հայիվանը, հելը եկել է տիպը ինքը ավելի չիստի է, տիպը իր հետ ուրիշ մեթոդներով է պետք զբաղվել։ Խի արա, խի դու ով ես։ Խի դու ով ես։
Դու մեծ ամասնություն չունես, երբեք չես ունեցել։ Ու մարդ, իսկ ինչքան մարդ է վարակվել, այստեղ ոչ մեկ չգիտի։ Այն ժամանակ ուղղակի Facebook-ի այսքան տարածված չէ, որ երբ որ մենք գնա խանութ տենա Կյանք, ոչ թե Facebook-ը տարածված չէր, այլ պանդեմիա չէր։ Մեկ, երկրորդը, եթե դու գեղցի ես եղել, չես իմացել Facebook-ը ինչ բան է, ու չես եղել, չի նշանակում, որ մնացած մարդիկ երբ նման գեղցի, չգիտեն Facebook-ը ինչ բան է։ Ես 2008-ից Facebook-ում եմ, ու այսքան անկուլտուրական Facebook ես սաղ կյանքս չեմ տեսել։ Նաձու միտը Գյորմա Միշացի, հենց շարունակի։ Իրանից առաջ 3 հոգի կանգնած, ա նկարի քսի Facebook-ը ասի, վա երկիրը կործանվում է։ Եվ այն երկը Բիլից։ Էն ամտե շուն հայվաներից մեկին, որ բերել է սորսական, սպյուրքահայ, սորսական, սպյուրքահայ մնե, որը մեծացել է Ֆրանսիա, հետո մի քիչ Ամերիկա, հետո մի քիչ սովորել է Լոնդոն, School of Economics, բան, այդ բան, սորսի ալմա մատերնա, մի հատ լակոտ կա ոբշեմ, այդ լակոտը որ եկել է Հայաստան, իրան տենց ցերո MIT բան ուղարկել են Հայաստան, այդ լակոտին, ինքը Electric Երևանի Hashtag-ը սարքողնա։ Ինքը սարքել է Electric Yerevan։ Այդ Electric Yerevan-ի ժամանակ ինչքան Գյորմամիշ հայվանան ասում կար։ Նկարվում էր, շոչիկների ֆոնին էր նկարվում, Facebook-եր գցում, այդ քո հայկոն են Կոլոթովոյի հետ միասին տրանսպորտի փողի դեմ նկարում էին, ասում են երկիրը կործանվում է, Տարոն Մարկարյանը ցանկանում է ավելացնել տրանսպորտի գումարը, որպեսզի բարձրացնի տրանսպորտի որակը։ Հետո եկավ ինքը ավելացրեց ու պրիչով որակը չի սարքել։ Բա գցում էիք սաղ Facebook, բայց կեզ այսօր խեմ ասում Facebook-ը մենակ քո համար չի, սաղ ազգի համար է։ Էլի ձենը կտրեց, այդ ցավը տանը մի համա չի խոսա։ Դա լավ չի խոսում, դա վատ է խոսում, դա շախմա, այդ երկները ուրիշ մոլորակի վրա են ապրում։ Նկատի ունեմ հետևալ, ուրիշ բան, այեք եք արձանագրել, 30 մարդ։ 2009 թվականին H1N1 վիրուսից մահացել է 50 մարդ։ Իսկ ինչքան մարդ է վարակվել, այստեղ ոչ մեկ չգիտի։ Այն ժամանակ ուղղակի Facebook-ի այսքան տարածված չէ, որ երբ որ մենք գնա խանութ տենա Իրանից առաջ 3 հոգի կանգնած, ա նկարի քսի Facebook-ը ասի, վա երկիրը կործանվում է։ Եվ այն երկրները, որտեղ վիրուսը չի մտնում, այդ երկրների մասին դա լավ չի խոսում, դա վատ է խոսում, դա շախմա, այդ երկրները ուրիշ մոլորակի վրա են ապրում։ Նկատի ունեմ հետևալ, ուրիշ բան, այդ է արձանագրենք, որ մենք թևափոխեցինք նոր դարաշրջան։ Հալա մեզ աշուցիտներ նա չենք անդրադյոգին, Մոնտենեգրոմ եթե չկա, մի շրնակումը Մոնտենեգրոմ կխ երկիրա, պակ երկիրա, ինք այս մոլորակիշ չի, ոպշը Մոնտենեգրոմ, յան տվեք, ձեզ Նիկոլ, հարցրդ կեզ պայի հիմարի մեկը իսկականից, վայ ես կում, սորի ժողովուրդյան, բայց այս առավոտյան իր բարբաջանքը լսող ընդդիմություն, դուք հետո մարմնի որ մասով եք մտածում, որ որոշում եք դնեք մի ամբողջ փաստաթուղթ միջոցառումների, գրեք, գրանցեք, կազմեք ու գնաք հանձնեք կառավարությանը, ասենք այս էակին, այս ապուշությունները առավոտյան սենց առավոտից իրիկում բարբաջողին, դուք իրա ինչին եք վստահում, իրա ինչի վրա եք հույս, իրա ինչն է միած սենց վաու, որ դուք այդ ձեր ամբողջ այդ տիտանական աշխատանքը տանում դնում եք իրա ձեռը, ես չեմ հասկանում, չգիտեմ ինչ է, այս ինչ-որ տես թազա մոդա է, ինչ-որ տես, I don't know, ոտև եթե դուք խոսում եք նույնիսկ քրիստոնեությունից, որ են, որ մի IT-ի խփում են, մյուսն է շուրտուր բան, ինքը ձեզ մարդը ամեն IT-ի վրա մի 100-ը սիլը արդեն հակցրել է այս 2 տարվա մեջ, մեկ էլ մեռանք այդ իր տված սիլեկից, ձեզ բլոկ պահելով, ձեզ պաշտպանելով։ Եթե դուք չեք ուզում, ձեզ բաբշե պետք չի քաղաքացիների կարծիքը, ձեզ բաբշե պետք չի ճիշտ պետականության ձևավորումը, մենք ինչի համար ենք այս ամեն ինչը անում, ո՞ւմ է պետք բաբշե այս երկիրը, բաբշե փակվեք, գնացեք տեղանքից, փակվեք տեղանքից, գնացեք, հրան Բագրատյան ջան, ձյաձ ջան, ես ինչ սիրում գրում ես, մարդի 15, 16, 18, 19, 20 ստատուսներում գրել եմ, թե ինչ պետք է անել կորոնավիրուսի դեմ արդյունավետ պայքարը, այդ երկրներում մցված է կարանտին, Բաքուն կարանտինի մեջ, այդ երկրներում ի տարբերություն, քանի անգամ եմ գրել համաճարակը հաղթելու համար պետք է շղթաները փակել, այսինքն կարանտինի Երևանում մեջ միացնում Մեղրիում չարեմ, որ այսօր մտա, ոքի ամբողջությամ պետք է ստաբիլացնեն, Տիգրան Ավինյանը, կետ երրորդ, Տիգրան Ավինյանը կիլոմետրերով հեռու արդյունավետ արտակարգ իրադրությունը կառավարելուց, դա պետք է անեն կամ Նիկոլ Փաշինյանը, կամ Արմեն Սարգսյանը։ Ահ,
միատ պատ բերեք, գլուխներս տանք այդ պատներին, պատնել գլուխներով ես։ Ես ինչ ասենց ցիքի, ասենց ինչ որ տես դուք ջոգող եք, դուք այն հոյդայի սիրուն արձանագրությունը։ Ես պրինցիպի ավելի նորմալ երկրում կարելի էր տեսնել, որ նման ստատուսներ գրողները, նման փաստաթղթեր պատրաստող քաղաքական ուժերը հավաքվում են մեկ սենյակում, նստում են ու իրար հետ որոշում են, թե իրանցից who's the coolest one of them all. Այդա ձեր բազարը, թե ձեզնից ով ավելի լավ տղա։ Ժողովուրդ ջան, բերեմ ռինգը, դնեմ այդտեղ ինստալյացիա անեմ, եթե տես չեք կարում ձեր բազարներով, բաներով որոշեք ով է, հելեք իրար մռութ ջարդեք, այն հին անադարյան ժամանակների կանոնների համաձայն, ձեր մեջի ով որ հաղթեց, ով սաղի չաները ծածեց, այնը կդառնա cool ձյաձյա։ Դուք էս ինչ օրինակ եք ծառայում։ Ասենք առավոտը, որ այսպես խոսում է ինքը, հետո Իրիկունը լրիվ ուրիշ բան է ասում, ես 100% գիտեմ ինքը կարող է ընգնավորվի իր առած ճիշտ արարքից այսօր Իրիկուն վա, հելնի դրանից մի երկու ժամ հետո մի հատ լրիվ ուրիշ բան ասի, առավոտը զարթնի էլի ուրիշ բան ասի։ Դուք ինձ ասում եք, որ Նիկոլ Փաշինյանը կարա արտակարգ իրադրություն ղեկավարի, կամ Արմեն Սարգսյանը, որ փախած էր մանգալիս, ու դուք ասում եք, օյ, ինքը վիրահատություն է անցել, ինքը չի կարա, օյ, Տաթևի Գրևազյանը հղի է, ինքը չի կարա, օյ, Հայկ Մարությանի կինը Չեխիայից է, 5 հատ բնակարան ունի այնտեղ, այնտեղ չգիտեմ կարանտին է, օյ, ինքը չի կարա, այս սաղ չկարաներով, որ եկել լցվել են Հայաստան, դուք ինձ ուզում եք համոզեք, որ իրանք կարան, դրա համար եք դուք իրանց այս սաղ գրում ձեռները տալիս, ինչ կա չկա երկու տարվա մեջ, սաղ չկարայա, մի հատ մեծ չի կարա, այս իշխանությունը չի կարա, ինքը չի կարա, ինքը չունի գիտելիքներ, չունի փորձ, չունի պատրաստվածություն, ինքը ակնհայտորեն ունի դրսի ծրագիր։ Այս պահի դրությամբ, որ դուք փորձում եք իրան օգնել, իր սորոսական կամակատարները խառնում են իրար Արցախը։ Այս պահի դրությամբ, տոից որ ասեմ, իրանք ամբողջ մեղայականով հանդես են եկել, ներողություն են խնդրել, ասել են, որ այս ամբողջ գործելավոճը սխալ էր, մենք խոնարհվում ենք ձեր առջև, սա չպետք է լիներ, եկեք միավորվենք, կոնսոլիդացվենք, դուք մի հատ կոնսոլիդացիայի կոչ լսել եք այս ախմախի բերանից։ Ինքը նույն հոդվածի մեջ խոսում է կոնսոլիդացիայից, ու Միքայել Մինասյանին ինչ բառ ասես, չի կպցնում, վարչապետ մարդ։ Դուք այս էակից ի՞նչ եք ուզում սպասեք։ Կամ առհասարակ մի խոսացեք, թող ինքը ոնց որ իրա փորած փոսի մեջ ընկելը, ընկնի այնտեղ լղկի, նեխի, կանաչի, չգիտեմ, ի՞նչ է լինի։ Կամ էլ ընդդիմությունը պետք է լինի ընդդիմություն, վեր կենա ու ասի, ես չեմ վախենում հտարից, հրաժարական տուր Նիկոլ, հրաժարական տուր Արմեն Սարգսյան, գնա Լոնդոնումդ վերընգի, ինչքան վիրահատվի, չգիտեմ ինչ եղի, չայ խմի թագու հետ, չգիտեմ ինչի հետ, կամ այդ մարդ ուզում է դիվանագետ լինի, մի հատ իր դեսպանի, չգիտեմ, այնտեղ parallel universe սարքեք մի հատ, parallel reality սարքեք, թող ինքը լինի հավիտենապես Հայաստանի դեսպանը Անգլիայում, իրան այտենց մի հատ բանը, երկվորյակ դեսպանատուն սարքեք, երկվորյակ աշխատողներով բաներով, իրան թվա ինքը դիվանագետ է, ինքը հլը դեսպանն է, գնում է գործի, գալիս է, Kissinger-ը իրան ասում է, այ կգնաս ազգդ 3 միլիոն 3 միլիոնից 1.5 միլիոնը կթողես, այն էլ պետք է լինի վարչական միավոր Թուրքիայի կազմում, ինքն էլ ասի եղավ բան, հատես զբաղվի էլի, ուրախանում է երեխեն։ Դուք ում ինչ եք գրում, ինչը պտի Արմեն Սարգսյանը մենեջանի, պարոն Բագրատյան, Նիկոլ Փաշինյանը ինչը պտի մենեջանի, այն ու իրավիճակը, որ Լևոնն էր ղեկավարում, միչև հիմա տակիս չեն կարում դուս գանք, ու վաբշե սաղ Լևոնի ստեղծագործությունն է, դուք կամ չգիտեն, վաբշե ՀՀՇ-յականներով էր, կամ Վարդիկը հակեք, կամ այդ խաչը հանեք, դուք մի ասեք, համ ճիշտ բաներ յանեմ, թե, հետո էլ ծիպը դուք էլ լավ տղան եք, մեկ է վարեսից ենք վատ աղջիկ եք դարավոտեմ, լավ տղա չի մնացի, արա, ես սաղ կյանքում ես ես չեմ խոսացել, ոչ մեկի հետ, ոչ մի երևույթի մասին, երկիրը տանում են կատաստրոֆայի, ինչ-որ քյոր բաների հավաքածու, ու դուք տիպը բանից, քաղաքական գործ չի, քաղաքական մեծ ուժի բարձունքից, մեկնում եք ինչ-որ սենց հուզմունքի ձերքը եւ այլն եւ այլն, որ ինչ, կամ որ ասում եք դաշնակցությունը օգնություն է ուղարկել Ամերիկայից Հայաստան, okay and 90-ականներին ուղարկում էին օգնություն, օգնվեցինք,
օգնվեցինք մենք 90-ականների այդ օգնությունը մենք տեսել ենք, որ դուք ընկած Սերժեիք մերժում, Քոչարյանի ինչի չեք սիրում, այն ինչը ձեզ դուր չի գալիս, Միկայել Մինասյանը պոզով պոչովա, Ռիտա Սարգսյանի սարկած իսկապես աննախադեպ արյունաբանական կենտրոնը այդքան էլ եսի միշտ չի, մինչև ձեր ազգականն է հիվանդանում կամ ձեր ազգական երեխան, թու-թու-թու, տնից տեղից հեռու։ Այդ 90-ականներին այդ մեծա հոգությունը, որ դուք ներկայացրեցիք, դա, այդ որ ասում եք իշխանությունը պետություն չի, պետությունը ժողովուրդն է, այ այդ օգնությունը թե քաղաքական, թե բարոյական, եւ թե ֆինանսական, եւ թե տնտեսական, որ դուք ուղարկեցիք, որ Չերեզ Լևոն պետք է առաքվեր մեզ, ժողովուրդը դրանից օգտվել է, իսկականից, թե դուք ավելի եք օժանդակել, որպեսի ստեղծվի Լևոնի թայֆա օլիգարխիան, որի ճանկերից մինչև հիմա չեն կարում դուրս գանք։ Մենք իր ստեղծած այդ օրինաչափության ճաքից մինչև հիմա չեն կարում դուրս գանք։ Ես բյուրկահայ եմ դարել, որովհետև այս ժամանակ այդպես էշտություններով եք զբաղված եղել։ Ձեր ամենալավ ձյաձերը մեկը ստեղ մահացավ, Մարուխանի գլուխը ըստեք էր, ընդ Հրանտ Մարգարյանի գլուխն էին ուտում, սորի, Վահան Հովանիսյանի գլուխն էին ուտում, բանտերում նստած դուք մեծահոգ կուսակցությունը օժանդակության ձեռք եք մեկնում գրողի ստեղ ցավ հայիվան անտերին, արա։ Այդ երբ հրեշտակը սատանային բան ուղարկել, հիմա դուք որոշեք դուք ինչ եք, մի հատ հասկանամ էլ ինչ եք։ Ու ինչ չգրեք, որ դուք էսի նկատի չունեք, այնի նկատի ունեք, հիմա դուք սենց եք անում, որ հետո անենց ընլի, որ հետո, որովհետև հետո Նիկոլը սենց կլի, անենց կլնի, որ ինձ միատ անենց միատ սենց բարդ շախմատային կոնֆիգուրացիայի կտն ձյաձերով որոշել, որ իմ ուղեղը չի հասկանում, այ դրա սենց տարերային, իրա սենց, ոպշեմ էլի, the stretching hand, որ կարա օվկյանոս անցնի, այ այդքան հեռանկարությունը, այդքան հեռանկարային մտածելակերպ ունեք, մա 100 տարի մա ցեղասպանություն չեք կարում ճանաչեք։ Դե ֆակտո ճանաչեք, է, ոչ թե բանաձև, այն հողով, փողով իրեն ամեն ինչ որ էստեղ թաշախուստով։ Ոչ թե գնաց խաշուտելու, ոչ ոսկոր ամանացի մեջը, ոչ միս ամանացի, ոչ աղկա, ոչ սխտորկա, ոչ բողկա, ոչ բան, այսպես մեկ ջուր է, այսպես դրած ասում են կեր։ Էսա մեր ճանաչումը։ Ուրիշ ո՞նց բացատրենք։ Ինչի՞ եք այդ ասենք որ մտնում եք ասուլիս եք անում, ասում եք մենք ցենց սիրուն առաջարկ են գրել, խոնարհվում եմ ձեր խելքերից, սաղտը խելացի եք, ընտիրեք, ես էլ շատ եմ հարգում, այդ փաստաթուղթը կարդում եմ, սիրտս փառավորվում է, շատ լավ փաստաթուղթ է, շատ ճիշտ բան է, բայց ու՞մ ձեռն եք դուք դա դնում, ու ի՞նչ եք դուք սպասում դրանից, ժողովրդին է հասնելու ձեր ուղարկածը, հա՞, դուք հասկանում եք այս համավարակի ամբողջ տարերայնությունը։ Եթե Ամերիկայի պես երկիր ասում է, որ սա լինելու է a greater depression than the great depression, ասենք դուք այդ Նիկոլին, այդ մի ոչիլին, այդ տարականիշային մի հատ սենց մի երկու րոպեով իրա իսկ ստեղծած այդ DDT-ն, այսենց օթից, այսենց գցում եք Էնյան, դրանից ժողովուրդն է օգտվելու, թե Նիկոլն է օգտվելու։ Եվ եթե դուք ուզում եք ժողովրդին օգնած լինեք, ինչի՞ չեք հենց ձեր գրասենյակներից, հենց ձեր ձևերով, հա, գնում հասնում ժողովրդին, բացեք այդ վոլոնտյոր կենտրոնները, կան ձեր մեջ վոլոնտյորներ, ես սրտիկ եմ, ձեր ուսանողական երիտասարդական թևը, որ կամավորական աշխատանքներ օժանդակություն են ցույց տալիս։ Ես տեսնում եմ մեծահարուստներ, որոնք օգնում են Նորքի հիվանդանոցին, օգնում են կոնկրետ քաղաքացիների։ Կա ՀԿ Արմինե Սահակյանի ստեղծած հասարակական կազմակերպությունը, որը երկու ամիս է փորձում է տեր կանգնի այդ ձեր Զարա Բաթյան, ձեր սիրած Նիկոլի նշանակած սոցապ նախարարի ձեռքից փակված գիշերօթիկներից, մանկատներից դուրս մնացած երեխեքին, ինքը փորձում է օգնություն հավաքի իրանց հասցնի, դուք կարաք իրան օգնեք, չէ՞, այս պայմաններում կարաք, չէ՞, գտնեք այդ ընտանիքներին օգնեք, դու ախպեր ջանդամ, նկարվեք, դրեք, իմանաք ինչ որ բան եք անում, դուք ինձ ուզում եք համոզեք, որ Նիկոլին ցուցաբերած օգնությունը դա օգնություն է պետությանը, որովհետև պետությունը ինքը իշխանություն չի։ Դուք հասկանում եք, որ դուք այդ բանաձևը կարող եք միմիայն օգտագործել մի մարդու դեպքում, որը ինքը այդպես է մտածում պետության մասին։ Ո՞նց ուրիշ բացատրեմ։ Ուրիշ ո՞նց բացատրեմ։ Ո՞նց որ աղջիկդ վերցնես ու հարս տաս, թաղում ամենավատ համբավ ունեցող ընտանիք, ամենավատ համբավ ունեցող տղու ձեռը, ուրեմն պլանքյաշամ, ծեծողամ, ալկաշամ, գյորմամիշա, որ ինչ, որ ասես աղջիկդ հեզու խոնար սիրուն քրիստոնյա, ինչ տանջանք ասես, ինքը տարապանք ասես, ինքը կանցնի հեզությամբ խոնարությամբ, հետո նեղանում եք, որ դու զանուն ենք դնում, խեքը տենց բաներ անում, մի արեք,
Թե բա հանուն պետությանը, դե ուր եք դուք պետություն տեսել, այդ մարդ ասում է ես եմ պետությունը, երկու տարի գոռում եմ, ասում եմ չկաս դու ենքա, որ ասես դու ես պետությունը, պետությունը ես եմ, մյուսնա, սաղս ենք, բացի քեզնից, Քոչարյանը ասում է կոնսենսուս մինուս մեկ, դու գնացել եք ամենա մինուս մեկին գտել եք, ու յանում թե դուք իրան օգնում եք, for what? Որ ինչ անի, այս պահի դրությամբ ինքը խառնակչություն է կազմակերպում Արցախում, դու կում կողմից է, ինչ գույնի եք դուք, մի հատ իմանամ էլի, ինչ գույնի է, Կարմիր Արունը ումն է, հայիննա թե թուրքիննա, այդ ոնց է ժողովրդին հասնելու, դուք սրա խոսած տնտեսական ծրագրերի մասին լսել եք, դուք լսում եք ինքը ինչ ասում, դուք լսել եք այսօր Մակունցի ինչ ասում, լսցնեմ եմ ախպեր, երևի չեք լսել, զբաղված եք ձեր ասուլիսում, չեք լսել, ձեր սաղի տեղը մենք պետք է լսենք այս դեբիլ հայվաններին։ Հասկանալի է, որ ամբողջությամբ այս իրավիճակում այսպես ասեմ, որ բոլոր են հասկանալի չափով տուժում, և հետևաբար պատասխանատվությունը յուրաքանչյուրս մեր չափով պիտի փորձենք թեթևացնել ամբողջ պետության դերը, բայց դա չի նշանակում նա թե պետությունը իր պարտավորությունները չի կատարում և չի կատարելու առաջիկայում կներկայացվեն այն առաջարկները, որոնք այս պայմաններում հաղթահարման մեխանիզմներ կլինեն, նաև բացասական հետևանքները մերնելու այն համով։ Իսկ կարող է պարապորտի մատնված, հարկաշիր պարապորտի մատնված բոլոր քաղաքացիների աշխատավարձերը տալ։ Մենք ունենք պարտադիր պարապորտի հետ կապված մենք ունենք օրենք, սակայն այս իրավիճակում արտակարգ պայմաններում անհրաժեշտություն կա լրացուցիչ նախագծում ունենալու, որի ուղղությամբ կառավարությունը այո աշխատում է այդ ուղղությամբ և առաջիկայում կունենանք դա։ Մնացյալը սպասենք նախագծի փաթեթին և իրենք արդեն իրենք կներկայացնեն, ես իրենց անունից չխոսեմ այս բանը։ Էդմոն Մարությանը մարսինավեց չի համարում պետության կառավարության ձեռնարկած միջոցառումները, մասնավորապես 150 միլիարդ դրամի վարկերի դրամատումը հետագայում այն քաղաքացիներին, որոնց բիզնեսը դժվել է, ասում է արձերը, ինչպես անում է, օրինակ Միացյալ Նահանգները, պետք է քաղաքացիներին փոխանցվեն այդ դուլարները, դուք ինչ եք կարծում։ Էդմոն Մարուկյանը ասել է, որ պետք է քաղաքացիներին, ովքեր գործերը ամեն ինչերը տուժելու են, իրանք պարտադիր պարապուրտի մեջ նստած են լինելու, որ արձերն այդ գումարները բաժանվի իրանց, այլ ոչ թե տրվի վարկերի ձևով։ Կարծում եմ, որ արդարացված է այդ առումով այն գործողությունները, որը ձեռնարկում է կառավարությունը, ես լրիվ արդարացված եմ համարում, որովհետև քաղաքացիներին այդ գումարները տալը նշանակում է պարզապես սոցիալական դեր թեթևացնել, և որը ուղղակի այդ պահին ծախսելու է, ոչինչ չի տալ։ Քաղաքացիների ձեռքը այդ պահին գումար տալը պարզապես այդ գումարը ծախսվելու է, ոչինչ չի տալու։ Այսինքն տնտեսական այս պանդեմիայի պայմաններում, արդեն իսկ սկսած տնտեսական կատաստրոֆայի պայմաններում, վաղուց ասեն, քանի օր է, այստեղ էլ այդ դիլեման քննարկվում է, մենք կամ փրկում ենք քաղաքացուն մեր հայրենակցին, կամ փրկում ենք բիզնեսներ, հասկանում եք, այս մարդկային արժեքի ընտրության շեմին է բերել կանգնացրել այս քաղաքակրթությունների միջև պայքարը, ու ինքը ասում է, եթե մենք գումարը առնձեռն դնենք մեր հայվանության պատճառով այս հայվան իրավիճակում հայտնված քաղաքացիների ձեռքը, ապա այդ գումարը անիմաստ ծախսվում գնում է, իրանից ոչ մի եկամուտ չկա, իսկ եթե դու դա վարկ ես դնում, թեկուզ 0%-ով, բայց հնարավոր չի դա, այդ ժամանակ գոնե ինչ-որ մի արտադրություն, ինչ-որ մի բան իբր թե աշխատելու է, որ ոչ մի բան չի աշխատելու։ Իրանք համարում են հայրենակցին փրկելը այս իրավիճակում, որ իրանք պարտավորված են դա անեն, անիմաստ ծախսվող գումար։ Լևոն Տեր-Պետրոսյանը 90-ականներին մեզ առնձեռն չի հանձնել, չի հասցրել մեզ ուղարկված օգնությունը, դա լինի կերոսին, թե ֆուջիկա, թե ժավել, թե հացի ալյուր, ցանկացած բան, որը պետք է գար և ձրի մտներ յուրաքանչյուր հայ ընտանիքի օջախ, ինքը այդ օգնության և հայ ընտանիքի օջախի միջև դրելը իր սրտի օլիգարխներ և ֆոնդեր միջնորդներ,
որոնք դրանք վաճառել են մեր վրա ու ստիպել են, որ մեր ամբողջ ծնողների, մեր ավակների սերունդը, չգիտեմ ինչ տարտարեների միջով անցնելով, երբեմն առհասարակ ողջ չմնալով, ամենա տարբեր չգիտեմ ինչերից, բարիբուն իմաստով քարից հաց քամի, որ քարից գումար քամի, կոպեկներ, որ կարողանա այն, ինչ որ ուղղորդված էր մեզ որպես ձրի օգնություն, կարողանա դա գնի ու բերի իրատան մեջ դնի, իտո այդ եկած օգնությունը քո ընտրությունը չի, որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանի մտածելակերպում դա ավելորդ ծախս է, եւս նման մոտեցում ամենակատարյալ, ամենադասական ձևով տվել է իր ժամանակակիցներից մեկը, որի անունն է Անատոլի Չուբայս, Ռուսաստանի Դաշնությունում, որը նույն այս քաղաքականության շնորհիվ 90-ականներին կոտորեց Ռուսաստանի Դաշնության մի ամբողջ զանգվածային, չգիտեմ քանի միլիոն մարդ է մահացել, այս մոտեցման հետևանքով, հենց այս իմացեք, որ այս ճգնաժամները ինքնաբուխ չեն, իրանք սարկած են, իրանք գլոբալիստների ծրագրերն են, ինքը ասել է, իրան հարցնում են ուղակի հարցազրույցի ժամանակ, ասում են ինչ կասեք իրենց տներում անոթությունից, ջերմության պակասից ու ամեն ինչից զրկված քաղաքացիների մասին, որոնք մահացան, արժեր ասում է, արժեր, որ այդ պրիվատիզացիան իրականացնեիք այդքան չգիտեմ ինչ ձևերով եւ որ այդքան մարդ մահացան, ասում է ինչ անենք, որ իրանք չգրանցվեցին նոր շուկայական պայմաններին, не вписались в рынок, ինքը տենց ասեց, շուկայենք, մեկ ապրանքն ենք, իրանք ծախողն ու առնողն են, արևմուտքը այս մեթոդն գալիս է առնի, Նիկոլն է ծախողն է, ով ծախվող չի, ծերերը, չգիտեմ ինչերը, չգիտեմ ինչերը, մաքրեք, պրծեք, նոր գլոբալ թատրոն է բացվելու, այս իրա արևմտյան վերծանությունն է, ես այս կետի վրա եմ հիմա, շատ խորը ուսումնասիրություն եմ կատարում, այս գիծն եմ ես ենթադրում, այսինքն այս օրը, որ Իտալիայի ղեկավարը հայտարարում է, որ մենք պետք է փրկենք մեր քաղաքացիների զոհաբերելով Իտալիան, այսինքն տնտեսությունը, այսինքն օքեյ է, երբեմն գումարը պրոստը տալ մարդու, որ ինքը ողջ մնա, նույնիսկ եթե դու դրանից տոկոս չես վերցնելու, ու Հիսուս Քրիստոսի բոլոր միսիաների միսիան առհասարակ այս երկրի բնակչության մենտալիտետը փոխելու եղել է, երբ որ ինքը վաշխառուների սեղաններն ու աթոռները տաճարի դռան դիմաց բոլորը շուրա տվել ու քանդել է, ու այն Իրանից չհասկացողները, Պարսկաստանից չհասկացողները, ամբողջ Ղորանի իմաստը, ամբողջ իմաստը, որ Իրանը ինքը պահում է որպես իսլամական հանրապետություն, այդ կոչվում է Ռիբայի ինստիտուտի բացակայությունը, դրիբա, ոչ թե ձուկն ռուսերենի, տոկոսը, շահաբաժինը, որովհետև այդ տոկոսը դարձել է այսօրվա հասարակությունում, որ արդեն 3 դարաս սաղիս միսը ուտում է, տոկոսը դարձել է գերակաշահ, շահը դարձել է գերակաշահ, մարդը աստծո ստեղծագործությունը, ինքը ստորադասը այդ գերակաշահին, այս ասում Լիլիթ Մակունցը, ու դուք Լիլիթ Մակունցի ձեռքը Հոյդայի ծրագիր եք դնում, անիմաստ ծախս, այսինքն այն նույնիսկ որ գալույա, իրանք չեն դնելու քաղաքացու ձեռքը, այն որ նույն Հրանտ Բագրատյանը հարցնում էր, ասում էր դու երբ որ առանց արտոնությունների հարկեր ես խոստանում, դու երբ որ 0% վարկեր ես խոստանում, չգիտեմ ինչ էր, առանց արտոնություն եմ ասում, սորի, հակառակը, դու այդ որտեղից ես այդ բակափը ունես, որ դու ասում ես, դու որտեղից ես դա ապահովելու, չգիտեմ, երևի հարցնեմ Արմեն Սարգսյանին, թե ինքը Իսրայելի նախագահի հետ ինչ է խոսացել, կամ Քիսինջերի հետ ինչ է խոսացել, դուք ու՞մ եք մեզ ծախում, մի հատ առնողը իմանանք, պամիդորը, որ պամիդորա շուկայում մոտենում եմ առնեմ, այդ պամիդորը ենթագիտակցությունն հասկանում է, որ ես իր առնողն եմ, ես ուզում եմ իմանամ, իմ առնողը ո՞վ է, ու՞մ ես մեզ ծախում, Նիկոլ, ցանկացած երկրի ղեկավար, եթե ինքը չլիներ դրսից, այսինքն դրածո նշանակյալ,
Ինքը ծնկիկը գար իր ժողովրդի արչև, ինքը ներողություն կխնդրեր, որ ժամանակին չի կասեցրել, ինքը երբեք իր կնոջը առանց դիմակի, առանց ձեռնոցների, թույլ չի տա, որ դուրս գա փողոցներում, ինչ որ թղթեր բաժանի, որտեվ թուղթը չի փոխելու ոչ մի բան։ Մարդիկ ինտերնետից էլ տարբեր ռեսուրսներից էլ իրանք կարդում են կորոնավիրուսի մասին, իրանք հասկանում են ինչ է կատարվում, իրանք հասկանում են, տեսնում են տարբեր երկրները, այս 90-ականները չեն, Նիկոլ։ 90-ականների սցենարը նույնն է մնացել, այն որ մեզ ուզում են ծախեն։ Բայց աշխարհը փոխվել է։ Ամեն ինչն է փոխվել։ Մենք հիմա տեղեկացված ենք, մենք հիմա հասկանում ենք ինչ է կատարվում, մենք տարբեր երկրներում ենք նոր թափով, նոր երանդով, նոր գիտելիքներով, ու մենք մեր հարինակիցներին չենք թողնում տեղեկատվական բլոկադայի մեջ։ Ու ինչպես այսօրվա մյուս լայվում եմ նշել, դու չես կարա Facebook փակես, դու չես կարա ինձ Facebook-ից փակես։ Դու ոչ մի բան չես կարա անես։ Դու ում ես մեզ exactly ուզում ծախես, ում են ուզում ծախել մեզ, նրանք, ովքեր ասում են օգնենք Նիկոլ Փաշինյանին կամ Արմեն Սարգսյանին, ինչի պետք է օգնեմ, իրա ինչը պետք է օգնեմ, որ ինձ ծախի, որովհետև արևմտյան վեկտորի տակ եք ուզում մտցնել, ես տեսնում եմ Ռուսաստանի Դաշնությունը և Չինաստանը միանգամայն գաղափարական այլ գիծ են տանում, որ գերակա շահը անձն է, մարդն է, ոչ թե շահը, ու եթե կա շահ, ինքը չի կարա միայն թելադրվի դոլարի տեսանկյունից, դոլարային տնտեսության տեսանկյունից, եթե կոլապսի է գալիս Ամերիկայի Միացյալ Նահանգների, չի նշանակում, որ սա աշխարհն է, պետք է իր հետ կոլապսի մտնի, կգանք, կօգնենք, ամեն ինչ կանենք։ Որ այսօրվա իրադրության Ռուսաստանի Դաշնությունը ուղարկում է արտակարգ իրադրության պայմաններից ելնելով հսկայական օգնություն, բուժ օգնություն, բայց օրինակ նույն Bloomberg-ը, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները, որ ոչ մի բան չեն կարողանում Եվրոպային օգնել, չնայած սաղ կյանք Եվրոպան իր վասալն է եղել, նույն Bloomberg-ը հոդված է գրում, որ սա Պուտինի դրսևորած դիվանագիտական պատահապաշտությունն է։ Այսինքն իրանք երբ որ Քաթար են ստեղծում չեղած տեղից, Սաուդական Արաբիա են ստեղծում չեղած տեղից Իրաքը դնում են, չգիտեմ ում ձեռքը, չեղած տեղից Աֆղանստանում Թալիբանին եսիմ ինչ են սարքում, դա դիվանագիտական պատահապաշտություն չի, ընդ որում զենքերով, թմրանյութերով, ամենակեղտոտ բաները, որ կարելի է պատկերացնել, հասարակությունները ներսից փչացնելով։ Բայց եթե Ռուսաստանի Դաշնությունը եւ Չինաստանը ուղարկում են բուժ օգնություն, դա անվանում ենք դիվանագիտական պատահապաշտություն։ Եվ համարում ենք այն եվրոպական պետությունները, որոնք ընդունում են այդ օգնությունը, իրանց անվանում ենք դավաճան երկրներ, որոնք չեն ընդունում, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները, եթե չլինեին, այդ երկրները խորտակվել էին, այս էին դարել։ Մեկ դարը ավելի ռուսից բոբոյա նկարում, այս անգլոսաքսոն թագը։ Անընդհատ ոնց էլ ուզում է ցարը լինի Ռուսաստանում, ուզում է, չգիտեմ, Լենինը լինի, Ստալինը լինի, այս սաղ բռնապետությունը։ Մենակ Գարբաչովը բռնապետություն չի, մնացած սաղ բռնապետությունը, մնացած սաղ վատնա, սաղ մնացած ինչ կա չկա, ռուսական ինչպիսի ձեռագիր կա, սաղ վատնա։ Դու գալիս ես բնաջնջում ես Չինաստանը օփյումային պատերազմով, բայց երբ որ Չինաստանը ոտքի է կանգնում, իր համակարգը նորից տեղն է բերում, ուշքի է բերում, ոտքի է կանգնում, քո հարվածների ենթարկվելով ու չի կռանում քո առաջ, ինքը ակազվից է, դիվանագիտական պատահապաշտա, ասում է իրանք միայն իրանց բուժօգնությունը չեն բերում մտցնում, իրենք ցույց են տալիս իրենց հասարակությունների դեմքի լավ կողմը, իրանց լավ պրոֆիլն են ցույց տալիս, բայց ինչը ցույց տանարա, դու որ գալիս ես Ֆալլուջան փակում ես երկու շաբաթով, ոչ ժուրնալիստ ա մտնում, ոչ մի բան, դու ֆոսֆորային բոմբերով ոչնչացնում ես միանգամայն խաղաղ անմեղ քաղաքացիական ազգաբնակչություն։ Դու ո՞ր կողմը ես ցույց տալիս, որ դու գաքո դիվանագիտական ի՞նչն ես ցույց տալիս, երբ որ դու գալիս ես ինչ-որ մի հատ ուրիշ ազգի երկիր, ու ասում ես թքած ունեմ ով անդե ապրում, ես պետք է ասեմ դուք ո՞նց ապրեք, ու քո մեջ ապրող հայեր ասում են հայելը ամերիկան ճիշտը, որովհետև ինքը ճիշտ կայսրությունը, եթե լինի Ռուսաստանի Դաշնությունը աշխարհին իշխող կայսրություն, մեզ բոլորիս կանեն, չգիտեմ, բոլշևիկների պես էսկոմենկոմ, ասում են կոմունիզմի իդեոլոգիան որտեղ է ծնվել, ով է դա ֆինանսավորել, որտեղից է եկել ընկեր ռուսների ջանը, ով է կոտորել ռուսներին, հիմա ի՞նչ է կատարվելու, այս անտեր Նիկոլն էլ էս մեր դարի հիմիկվա Տրոցկինը, իրան դրել է եսիմ ինչի տեղ, էլի սրա ձեռն էլ, այդ գաղափարախոսությունը, կոմունիզմ էր ժամանակ, հիմա է գլոբալ նեոլիբերալիստ ֆաշիզմը, 20 տարի սրանց ուղեղները լցրել են, Արմեն Սարգսյանի պես էակները, Լևոն Տեր-Պետրոսյանի պես էակները, այդ համակարգի հլու հնազանդ ծառաներն են, ու անենց մի հատ մեջք ունեն,
որ ոչ մի ձև իրանց չես կարա կպնես, իրանց կպնում ես, գալիս են քո դեմ պատերազմի, քեզ ոչնչացնում են, ոնց որ Վազգես Սարգսյան են ոչնչացրել, ոնց որ Կարեն Դեմիրճյան են ոչնչացրել, ազգի սերուցք են ոչնչացրել, մեր գիտնականներին են ոչնչացրել, մեզնից տարել, մեր ամեն ինչն են մեզնից տարել։ Ու լուր երկու արցախցի նախագահներ, իմանալով օծի բնույթը, իմանալով իժը իրանից ինչ կենթանի է ներկայացնում, հան իժ ջան, թույնը որտեղից է թափում, թույնի բովա բաղադրատոմսը ինչպիսին է, ասում են դիմանանք 20 տարի, մի քիչ սենց պահենք, մի քիչ ունենց պահենք, ոտև դու չես կարա Լևոնին ինչ-որ բանով կպնել, չէ, Լևոնը շատ կարևոր էլիտայի ներկայացուցիչ է, չէ, Դրացոնը հլա Անդրոպովի թվերից պատրաստված կադր է, այդ են օծնա, որ հայրենիքի դոշի վերա տակացել է, իմ ինչքան թույն կա, այսպես թափում է 30 տարի է, թափում է ազգի ջանին, թափում է ու չի պրծնում, այդ թույնից ծնված Նիկոլն է հիմա, առա ոտը մի բան ասում, իրիկունը ուրիշ բան ասում, որովհետև ինքը ինչ էլ ուզում ասի, ինքը որպես գործիք, ինքը շարունակում է այս պրոցեսը, մեզ ծախելու գործընթացը շարունակում է, հիմա ես ինչ-որ շատ, ինչ-որ բարդ բան եմ բացատրում, ասենք պարոն Բագրատյան, ես սիրում գրում եք ձեր ստատուսները, ես ասենց կարդացի, լա եղարեցի մեր կուատը, չինայց ասեմ, դուք իմ մանկական հիշողության մեջ մնացել եք ձյայց, որը խելացի բաներ էր ասում, ամառը, ունի հարեր, հետո Սաղաշուն, ու են ցրտերին դեկտեմբերի, մեր տունը լույս չկար, ոչ մի բան չկար, մեր ամբողջ շրջանը ոչ մի բան չկար, այն գործարանն է, որը հրաշքով Սերժ Սարգսյանի օրոք սկսել են նորից զենք արտադրել, դուք ոչնչացրեցիք, չնչինացրեցիք Լևոնի աղբոր Թայֆով, ու լիքը շատ խելացի մարդիկ, ահա որ կատաստրոֆայի մեջ էին ապրում, մեկ էլ սենց մի կես ժամով լույս է գալիս Նոր տարուն, ու ես նայում եմ ինչ-որ տենց կառավարության նիստի մասին նորություն, ես տեսնում եմ, որ ամառվա Նիհար Հրանտ Բագրատյանը դարձել է ձմեռվա բավականին լավ սենց կերածխամաս ձյաձյա, իսկ մեր սաղ պատիզդի գիտնականներ, ֆիզիկոսներ, մաթեմատիկոսներ եւ այլն, այնքան են նիհարել, որ իրանց այն պլաշները, որ ես փոքր ժամանակ մեծացել եմ, տեսել եմ սովետական սիրուն բեժից պլաշներ են, որ Գերմանիա բան, որ գնում գալիս են այդ մարդիկ, այդպես պլաշներ ունեն, չէ՞։ Ես տենում եմ պլաշները, այսպես որ իրանք գոտիով կապում են, իրանք պլիսներ էին տալիս, որովհետև այդ մարդիկ նիհարել էին սովից։ Հիմի դու ես փորձում եմ քեզ կարդում, ուզում եմ հասկանա, որտեղ ճիշտ բաներ ես ասում, Ռոդի։ Չեմ կարում դուքով է խոսամ, այդ թվերը որ գալիս է, ես ձեզից ոչ մեկ է չեմ կարում դուքով խոսամ, ուզիս դրեք էշի տեղ էլի, այդ սաղի նսունականները ապրել ենք, ու դուք հիմա Հայաստանում եք, խոսում եք, ինչ-որ տնտեսական խորհուրդ խրատներ եք տալիս, այդ խիպտի Նիկոլի տեսակը օգտակար լինի երկրին, բայց իմ տեսակը օգտակար չլինի երկրին, խիա զարազան ապրում Հայաստանում, իսկ եմ որ զարազա չիպտի Հայաստանից դուզ գա, այդ հարցը չեք տալիս պարոն Բագրատյան, սիրուն գրում է, հետո էլ ասում է Տիկոն Ավինյան բան չի հասկանում, բայց Նիկոլը ու Արմեն Սարգսյանը կարան սիտուացիան մենիջան են, դաշնակցությունն է կողքից դամ պահելով, միած սիրուն շարադրություն է գրում, դնում է դեմ պարոն Փաշինյան, լավ եմ գրել շարադրությունը, լավ է չեք ասում, միած գնահատական դիր, հինգով գումարես, թե հինգից անաց ենք ստանում, ես դուք մեզ ձեր եք առնում, ու ես պոլիտկարեք չեմ ըլնելու առհասարակ, ես մեզ գցել եք դոդերի բաղեր, ես ի՞նչ բազարը, ի՞նչ Նիկոլ Փաշինյանը մենիջ կարան է սիտուացիան, Լևոնի վարիանտ չեմ ուզում, ազգային ամեկ մարդ եմ ուզում ես ընդեղ տենամ, ասեք հրաժարական պրծեք, հտարից վախում եք, հտարից բաբշի վախում եք, Հայաստանի Հանրապետությունից վախում եք, չեք կարա հավաքվեք, ասեք Նիկոլ հրաժարական տուր, պետք է ճգնաժամային կառավարություն կազմակերպվի, and you're not invited to that party. Հիմա դուք ով, որ մեկը ձերում թայֆից եք դուք, ով եք դուք վաբշի, ես ինչ հասկանամ, դուք ով շունն եք վաբշի, Արմեն Սարգսյանը ինչը պտի մենեջանի, իրա սաղ հարստությունը այն, որ ընգել եք, չգիտեմ, Ռոբերտ Քոչարյանի միլիարդներն եք ձեր արևին հաշվում, փաստագրված Արմեն Սարգսյանի հարստությունը Անգլիայում փաստագրված, գիտեք ինչքան գումար ունի, չգիտեք, ես տեղը ասեմ, որտեղ է գրանցված, ասեք թող վերցնի սաղ գումարները, սիրուն լցնի բյուջեն, ուղակի դրվիտ այն քաղաքացու գրպանը, որը իր ձյաձերի սարկած կորոնավիրուսի համավարակի պայմաններում պետք է ստիպված իր գործը փակի, իր բիզնեսը փակի, իր ամեն ինչը փակի, նստի տունը, բայց չէ՞ Արմեն Սարգսյան այդ գումարը պտի ունենա, ինքում շուննա, ինքում Աշվին այդ գումարը սարքել, հանուն հայրենիքի 100% չի արել,
Արմեն Սարգսյանն է պետություն։ Հարգելի դաշնակցություն, որ ասում եք իշխանությունը, նույն բանը չի ոնց որ պետությունը։ Արմեն Սարգսյանը ի՞նչ է իշխանությունը, թե պետությունը։ Ինքը ունի այսքան միլիարդ, չէ՞, ուսաղդ գիտեք, չէ՞, ուսաղդ գիտեք որտեղ է գրված, չէ՞, միլիարդը։ Թող բերի Արմեն Սարգսյանը, բանը, Չինաստանի դեսպանի հետ այսպես դիստանցիայով խոսալու փոխարեն, որովհետև Չինաստանը մենակ կարա մեզ օգնես պայդրությամբ, բայց ես կասկածում եմ, որ ինքը չինացուց օգնություն խնդրելա, ձևի համար այդ հանդիպումը արե, պրիչոն որովհետև Չինաստանը սաղին կզծրելա։ Չինաստանից չի սպասում, որ ինքը կվերցնի, գիտեք ինչ է եղել։ Նռնակը գցում ես չինացու վրա, հա, կալցոն հանում ես, էս ամերիկանն է, օքեյ, ամերիկանն է, կալցոն հանում է, նռնակը, նռնակի մեջ կորոնավիրուսը, շպրտում է չինացու վրա։ Չինացին մի երկու րոպե բռնում, նայում է, վերցնում է, շուրա տալի խփում է ամերիկացու գլխին։ Էս է կատարվել։ Ու ասում է, ես քեզ չեմ թողնելու 30 տարի տքնաջան ձևով, իմ տնտեսությունը կանգնացած, սարկացած, այսինքն նոր կոնցեպտով, ես իմ ինչով դեպի նոր դար գնացող եմ հասարակության գլխին, դու բերես օպիումն ու վոյնի number 2 սարկես, չեմ թողելու։ Խիպտի թողեմ, թող քո տնտեսությունը գնա գյորմա պշտի կլնի ստուց։ Ու սկսել է Չինաստանի դեսպանները իրա վրա հաճում էին, օրինակ, ասենք, մինչև այս կրիզիսը, հա, մինչև այս նռնակի հետ գցելը, Էստոնիայի ակազվիցա, հատուկ ծառայությունների ղեկավարը, ազգային անվտանգության ղեկավարը դուս է գալիս, ասում է Չինաստանը, այո, ճիշտ է ասում Պոմպեոն, Չինաստանը դա աշխարհի թիվ 1 վտանգն է, Չինաստանի տնտեսությունը։ Այսօր սիրուն սթրվելա տեղը, Չինաստանի դեսպանին է ընդունել, ասել է ձյաձ կարա կօգնենք, սատկում ենք, այդ ՆԱՏՕ-ն բան, որ ասում է, որ կգանք օգնենք, չկան։ Չինաստանը եկե սաղին օգնում է։ Արմեն Սարգսյանը ոչ թե ուզում է, որ Չինաստանը օգնի, ինքը հենց սպասում է, որ անգլիական նավերը պետք է հելնեն հայկական սարերը, մեզ այդ դեղերից, որ իրանց էլիտան է օգտվում ու բուժվում, մեզ պետք է յանում թե տան, հա, այդ հույսերով է ապրում։ Չինաստանի դեսպանին հիմա հանդիպում է, որովհետև Չինաստանը սաղ այս, Չինաստանը դուս է եկել տնից, ինքը ոչ միայն նռնակն է հետ շպրտել։ Ուզում է գնա տեսնի այդ նռնակը, որ հետ շպրտեց, պա ադրես ու ընկելա թե չի ընկել, կոնտրոլնի sense մի հատ։ Ու եկա նստելա դեմը հանդիպում է։ Ու այդ տեսագրությունը, որտե Արմեն Սարգսյանը խոսում է բանի հետ, Չինաստանի դեսպանի հետ, Հրանտ Բագրատյանը Չինաստանի ֆան է, ինչքան հասկանում եմ։ Ինչի՞ տեսագրությունը ձեն չունի։ Իրանք ինչի՞ մասին են կոնկրետ խոսած։ Ես պետք է չինական մամուլը կարդամ, որ հասկանամ ինչ են իրանք անում այս տարածաշրջանում։ Այս Իտալիան բան են մյուսները, որ Չինաստանի, Իտալիա, Բելգիա, Լյուքսեմբուրգ, Նորվեգիա, Սլովենիա, Բուլղարիա, Հունաստան, Ֆրանսիա, որ սրանք սաղ Չինաստանի օգնությունը որ ընդունել են։ Ու այս ձեր անտերը այնքան ֆազերը գցած առավոտը մի բան ասում, իրիկունը մի բան ասում, տո փիփերթա ուտում, տո թութուտուի անում, տո չգիտեմ ինչ ամ, տո կնիկնա փողոցներ անցել։ Այդ սաղ պանիկայի տեղը մի հատ հեռախոսի համար կա, զանգում ես Չինաստան, մի հատ սամայլոտ է գալի իշնում, աննայ սիրած սամայլոտներից է, մեջը լիքը վեշ։ Աննայ ֆոնդերին մի 10% այդ վեշերից ապօրինի տալիս եք, ոնց որ ամեն ինչն եք տալիս։ Այս մեկից 10% պետք է տաք, մնացածը 70% այն, որ հայից այնքը կերտում, կլպում, հա։ Այդ մի սամայլոտից 10%-ը տվեք, որովհետև չինացի կարող է 10%-ի սահմաններում մի քիչ բավարարվեն։ Ինքը չի ուզում օգնություն, է ինքը տենց կզծրել է Չինաստանը իրան, որ ինքը դրա հետ հանդիպելը։ Եմ որ ասում եմ, if the choice was his, եթե իրա ընտրությունը լիներ, ինքը չէր հանդիպելու։ Ինքը դրա նախորդ օրը ուրախ տրամադրու, այսինքն գլանզ շպագատ ժպիտով զանգելեր Իսրայել նախագահի հետ էր խոսում։ Ես չեմ ուզում Իսրայել ներկայացուցի իմ երկրում, այսինքն դուք փոխում եք իմ երկրի վեկտորը, այսինքն աստվածաշնչյան, աստվածօքի Հայաստանը, հայկի իշարավիղը Բաբելոնի աշտարակ պետք է կառուցի, որ Արմեն Սարգսյանի միլիարդները Լոնդոնից ցնց տեղները ստրվեն, հանգարց միած ցնց համահայկական երկրաշարժը տակ չփլուզվի, այդ կարտաշնի դոմիկը փողերից սարկած։ Խի՞։ Ես ունեմ լուծում, պարոն Բագրատյան եւ հարգելի Հոյիդա։ Արմեն Սարգսյանի միլիարդները Լոնդոնից վերցնում եք սիրուն չինական ուղիղ չվերթով, եթե ձեր սամայլոտները չեն կարում թռնել, հա՞։ Մենք չունենք սամայլոտ, որը թռնում առասարա, հա՞։ Բերում եք, մցնում եք Հայաստան։ Այդ բյուջեն ասել եմ, չէ՞, 100 անգամ ասել եմ, 24 ժամ 7 օր տևող կամերաներ, այսպես դնում եք այդ փողի վրա, որ սա ազգը լայվ մտնի, այսպես նայի։ Լայվ ռեժիմով, վեճնի լայվ այ տենց էլի, թե ինչպես են լողում բաները, չգիտեմ, դա մի հատ պահեստում գցում եք այդ բանի, Արմեն Սարգսյանի սաղ փողերը լցնում եք վրան, գրզոյին էլ ավելացնում եք մի շերտ, մեկ պտխունց գրզոյի ունեցածը, մի 10 պտխունց ավելացնում եք Թելման Տեր-Պետրոսյանի թալանածը։ Էսով է նեղանու, որ ասում Թելման Տեր-Պետրոսյանի թալանածը պիտի երկիր գա։ Հա՞, քո ռանտեր դու ես նեղանում։ Կյանք,
Բայց պետք է անենք, բա պետք է ձերթալանած է դա։ Լսում եք, այտես մի հատ մեծ պահ է, այդ կամերան այս է ճուկ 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 սաղ սփյուրկով բանով նստած սաղորը նայում է, կտեղը սիրուն հեզու խոնար, այս նույն Լիլիթ քակունցը, այս այն մյուս քակունցն է կողքը նստած, հա, այս միանից մի քակունց, այն միանից այն մի քակունց, այդպես ֆորտեչկայի հետևը նստած, ՀՀ քաղաքացիները, որոնք կորցրելու են իրանց ամբողջ ունեցած չունեցած այս պրոցեսում, մոտենում են ֆորտեչկային, սիրուն ստանում են այն ինչ որ իրանց է պատկանում, գնում են տուն, ու դրանից միջև այս կրիզիսը անցնում է, որ հայը ոչ միտեղ չգնա, իր երկրը մնա, ոչ իր արտաքաղաքական վեկտորը փոխի։ Լուծում եմ գցել, վատ լուծում։ Այսով է նեղանում, որ ասում Արմեն Սարգսյանի միլիարդները պետք է գա լծվի Հայաստան Էսյանեյան։ Ինչի՞ց էս նեղանում, Արմեն Սարգսյան, էլի լայվս էս նայում կյանք։ Վաղը մի հատ նորից հանդիպի Չինաստանի դեսպանին, բայց ասենք 1.5-ից 2 մետր հեռավորության վրա նստի, զվուկն էլ բարձրացրու, որ լսենք ինչի մասին էս խոսում։ Մի հատ իմանանք։ Այդ քաթար մաթարն է քիչ գովա, գեղ տեղա, սաղը սեղել են, 21-րդ դարն է։ Միտես չրզկվեք սաղդ։ Մենք չունենք ընդդիմություն իմ կարծիքով։ Ես չգիտեմ ով է ընդդիմությունը, որտեղ է քնում, որ ծարին դակ, որ քարին դակ, որ արևին դակ, որ լուսինին մեջ, ուր գտնագի մեր ընդդիմությունը, լուր չունի ուր գտնագի մեր ընդդիմությունը։ Չեմ հասկանում։ Ես ուզում եմ հասկանամ, չեմ հասկանում։ Ես ինձ սկզբում որ սկսեցի կարդալ Հրանտ Բագրատյանի ստատուսը, ասում եի, ու կստացի չէի ուզում լայ մտնել։ Ասում եի, բայց արժե էլի մտնեմ, ես ինձ կարդա մարդիկ լսեն, արքելում են իր գրածները Էսյանեյան։ Մեկ է որ չտենամ, ասես տիպը Նիկոլ Փաշինյանը եւ Արմեն Սարգսյանը կարան մենեջերն են տիպը ոնց։ Տիպը ի՞նչ եք ուզում, ասենք իրանք երկուսով, այն գյորնապշտիկներին Տիգրան Ավինյան, Մակոնց, Սաղին անում գցում են Ռադեն անում, փոխարենը բերում են Հրանտ Բագրատյանի կադրերը կամ անձամբ Հրանտ Բագրատյանին ու դաշնակցության կադրերը ու մենք տենց ապրում ենք happily ever after։ Yeah. Yeah. Էս ի՞նչ кайֆա։ Էս ի՞նչ մի հատ սենց super fantastic genius idea, մենք խաբար չենք։ Էս ի՞նչ է սենց։ Հմ։ Ինչ՞ց է կամաչում, ասենք, խոսքի օրինակ համապատասխանաբար։ Ինչ՞ց է կամաչում, մի հատ իմանանք։ Շատ հետաքրքիր է։ Շատ-շատ հետաքրքիր է։ Այս խաղերը, այս կազմակերպում, այս բաները, այս ինչի համար է կատարվում։ Ոչ մի օգնություն Թավշե իշխանությանը չպետք է տրամադրվի առհասարակ։ Ոչ մի օժանդակություն այն ուժին, որը համանդրական կարգի խախտումը իշխանազավթում է իրականացրել մեր երկրում եւ որը մինչեւ հիմա օտար ուժերի հրահրմամբ Արցախի հիմնախնդրով այնպիսի մի փաստաթղթի շուրջ է բանակցություններ վարում, որի հետևանքով ոչ թե մենք խոսում ենք մի քանի տարածք հանկարծ չհայտնվի Ադրբեջանի, նո, գիտեք ինչ են իրանք անում, որ ադրբեջանցի 1 միլիոնանոց այսպես կոչված Ղարաբաղի ադրբեջանական համայնքը գա լցվի Արցախում ապրելու, 4 տարի հետո հանրաքվե անի, որի փրթե այդ իրար հետ համակեցությամբ խաղաղ, ինչպես ու կիրթ ու գրագետ միասին ապրող թուրքը եւ հայը որոշեն, թե ինչպեսին պետք է լինի Արցախի կարգավիճակը ադրբեջանի կազմում։ Yeah. Ատենց մեկ էլ քրդերի ուղեղն են կերել։ Հյուսիս Արևելյան Սիրիայում ինչ որ չկան, ինչ որ տենց 900 000 հոգի քուրդ արդեն տեղահանվել է, բնաջնջվել է, փախստական է դարել, էլ չկա, պրծել է քուրդը այնտեղ։ Պրծել է 900 000 4 ամսվա ընթացքում։ Հյուսիս Արևելք, Հյուսիս Արևմուտք 900 000 4 ամսվա ընթացքում Ղարաբաղցիներ, որ պետքա գնա քվե արկելու Արցախցի 150 000 հոկանոց Արցախցի 4 ամսում թուրքը Սիրիայի Հյուսիս Արևելքից եւ Հյուսիս Արևմուտքից տեղահան է արել 900 000 հոկի քուրդ, եզդի, հայ, արամեացի, մնացած այս բոլորը արելա, քանի դեռ միջազգային հանրություն կոչված այս շերը եզերը, որոնց Ջատագովն Արմեն Սարգսյանը ու Լևոն Տեր-Պետրոսյանը դրանց երկուսի են մի քտիցակից Լևոնի, բան Նիկոլի են մի կեսնա դուսեկը, են մեկի քտիցակից են Նիկոլի են մի կեսնա դուսեկը, իրանք այդ ծրագրի Ջատագով են։ Իբր թե այդ իգիլականները, այդ միլիոններով, դու երբ որ թուրքը քեզ ասում է մի միլիոն Ղարաբաղի ադրբեջանական համայնք, ախպեր ջան, դու բիրիկ սարքի, դու times 3 արա, անգամ 3։
միանից հանում են, տեղը հանում են, միանից թուրքը մտնում է, իգիլականն է մտնում, ընտանիքին էլ արդեն հետը բերել է, կնանիկ, երեխա, հեր, մեր եւ այլն եւ այլն։ Բերում է, որ հետը ապրի ընդեղ, մտնում է, արդեն երեք ընդեղ քուրդեր ապրում, հայեր ապրում, արամեացիեր ապրում, այսօր թուրքը ապրում։ Էս են անում Արցախին, իրանց պետք է այս տարածքը, Լառա Արոնյան տարածքները, Հայաստանը եւ Արցախը առանց հայի, ոչ միայն Արցախն է իրանց պետք առանց հայի, սաղը պետք առանց հայի, ամեն ինչն է պետք առանց հայի։ Ու ձեր Ալիևը պատերազմի է պատրաստվում, հն Նիկոլիկ։ Դուք ո՞ւմ եք ուզում օգնել պարոն Բագրատյան եւ հարգելի Հոյդա, Նիկոլին եք ուզում օգնել։ Դժվար է այս բաները հասկանալը, կամ դուք տեղյակ չեք, կամ չգիտեմ ինչ։ Ինչն է խնդիրը։ Որն է այդ նշանակումը ձեր քաղաքականության վեկտորն էլ է, նույն կենտրոնից գալիս ոնց որ Նիկոլինը։ Այդ եզրակացությունը անեմ, ի՞նչ եզրակացություն անեմ, դուք իմ տեղը լնեք, ի՞նչ եզրակացություն կանենք։ Տիպի ինչ որ այտեն շուստրի պրոյեկտ է կազմակերպել, դե որովհետև կրիզիսը, դուք այտենց վատամարտ չլնեք Էսյանեյան, դուք 2 տարիա երբ կրիզիս չի եղել։ Այս ամբողջը, որ Հայաստանի հետ է կատարվում, 2 տարի է, չեմ նի կորոնավիրուս։ Այս մի կորոնավիրուս չէր, կամ դուք ինչի՞ ձգձգեցիք սրանց թախտից գցելու process-ը, որ ի՞նչ է լինի։ Լյուբոյ արտակարգ իրադրության պայմաններում հակացուցված է, որ Հայաստանում իշխող լինի լևոնական ուժը, եւ մենք այդ ճգնաժամից դուրս գանք հաղթանակած։ Նույնիսկ եթե մենք հաղթենք դեֆակտո, իրանք այդ դեֆակտո հաղթանակը չեն կարողանալու դե յուրե հաստատագրել, որովհետև իրենք հպատակվում են այլ ուժերի կենտրոնների, հակահայկական ուժային կենտրոնների։ Այդ է կատարվում ու դրանց են մեզ ծախում։ Դրա համար այս սիլիբիլիները թարգեք, որ մենք լայվեր չանենք։ Սաղով հավաքվեք ու ասեք, որ այս իշխանությունը Քաքուցներից սկսած Տիգրան Ավինյան, Փաշինյան, Արմեն Սարգսյանով վերջացրած բոլորը պետք է հրաժարական տան, ապա կազմվի ճգնաժամային կառավարություն։ Կոնսենսուս մինուս 1։ Այդ մինուս 1-ը այդ մասովկան է։ Այդ արևմտամետ կենտրոնն է, որը մեր երկրում ոչ մի բան չունի անելիք, աբսոլյուտն ոչ մի բան չունի անելիք, իրանք հակահայկական են։ Դուք դա պետք է անեք։ Եթե դա էլ չեք անում, դուք չպետք է օգնեք։ Լուր նայում եք, թե ոնց են առնետները իրար ուտում։ Ալենչիկ, մալենչիկ, արարածիկ, չգիտեմ ինչիկ, չիկ, ի՞նչ է, թե իրանք արդեն եկել են, բանակցել են ձեր հետ, որ իրանք դառնան։ Երեք ես մի երկու հոգու լսեցի, անց են Տիգրան Ավինյանի համար դարդոտել։ Քիչ էր մնում մի երկու պաշկա կլինեքսել Հունաստանից Հայաստան ուղարկեմ այդ կերպարների համար։ Էս թազա քֆուրա պարետը պետի բան դառնա իանամ։ Տիպը ինքը տենց Նիկոլին հրաժարականի է ուղարկելու, ինքն էլ լավ տղեն է, ինքը ձեզ իշխելու է։ Ասենք ՀՀ-ում Լևոնը վատն էր, մնացածը լավն է։ Սաղին է պետք ամբողջովին քաղաքական դաշտից հեռացնել։ Կամ իրանք ամբողջովին պետք է մեղայականով հանդես գան, ամբողջովին։ Ու մինչև խոսեմ, որ այսինչը թալանել, այսինչը թող բերի, թող եսի մինչ, ինչ որ ՀՀ-ն կերել է ու դեռ շարունակում է այդ կերածի տոկոսներով շատ լավ է լոքշի մեջ ապրել, գլոբալ, այդ լոքշ տոկոսներով ստացած լոքշն էլ հետը վերում լցնում ենք երկիր։ Հետո նոր մենք որոշում ենք, արժեք դու քաղաքական դաշտում ինչ որ ուժ ձեզնից ներկայացնեք, թե ոչ։ Դուք ուժ չունեք, ձեր միակ ուժը սուտն է, իսկ ստի ոտը կարճա, այդ հայկական հեքիաթներն են ասել։ Ու այս հայկական հեքիաթներին ավելի շատ եմ հավատում, քան Հրանտ Բագրատյանի հեքիաթներին։ Ես առհասարակ չեմ ընդունում, որ պարետ գովալով, մի օր այս մեկին սիրում եք, հաջորդ օրը չեք սիրում, կամ ընդհակառակը։ Այդ նրանից է, որ դուք այս գաղափարախոսությունը դեռ չեք հասկացել։ Ազգային պետությունը ինչպիսին պետք է լինի, կամ ձեզ եք էշիտեղ դրել, կամ մեզ եք էշիտեղ դնում, ես չգիտեմ, ու՞մ եք էշիտեղ դնում, բայց ինձ էշիտեղ դնողը էշի տղա է։ As far as I'm concerned,
Ես չեմ կարող լրջորեն վերաբերվեմ այսօրվա այս խեղ կատակությանը, ես ես կատաղել էի։ Դուք մակունցի ճառը չեք լսել, այդ չուբայսական ելևէջները չեք զգացել, պարոն Բագրատյան։ Ինչ է նշանակում, եթե քաղաքացիներին տանք այդ գումարը, դա պրոստը կծախսվի, կգնա։ Բայց պետք է անի։ Մակունց ջան, այդ սաղ պարգևա վճարները, որ դու ամեն ամիս ապօրինաբար ստացել ես, չհամարենք, որ դա գումար է, որը պրոստը ծախսվել գնացել է։ Ասենք, այն որ դու պետք է սենց մազերից սենց լոկո արած գաս պարլամենտ, այն բոտոքսներդ այնքան էս լցրել, որ քիչ ամնում իրանք սկսեն բոտոքսի բարեգործական գործունեություն իրականացնել, սկսեն, ասես քեզնից ճառագայթներով բոտոքսը սկսի հոսել ընկճիրոցված ժուրնալիստների ճակատներին։ Հա, այդ թանկ շորերը, չգիտեմ, թանկ եսի մինչեր են Արևի Կանափյոսյանի ականջը կանչի։ Հա, որսից եսի միջ գների ժամացույցներ, բաներ, Նիկոլի Ձերի 8000 անոնց ժամացույցի եւ այդ ծախսված գումար, չի Հավայի տեղը։ Աննայի ֆոնդերը լցված գումարները Հավայի ծախսված գումար, չի։ Այդ դուք չունեք գումար, որ դնեք մի հատ օրինակ ծառայեք, բա ասում եք, ես ինչը սենց է, այն ինչը սենց է, հələ մի հատ դրեք տենակ, դուք ինչ եք ընդունակ։ Հա, Պողոսներին, Վարդուշցյաներին ո՞վ է օգնելու, հա, մակունցիկ։ Գնա մերնի, չէ՞, Վարդուշցյան, որով հետև իր 65 տարեկանը վաղուց է լրացել, ինքը վաղուց Լևոնի թվից մի քանի շերտ ապերացիաների հետքերա գրում իր մարմնի վրա, հա, ստամոքսի խոցեր անոթության պատճառով, երիկամի, չգիտեմ ինչ, թոքի անբավարարվածություն, չգիտեմ ինչ, չէ՞։ Բա դու պետք է պարգևա վճար ստանաս, որ Վարդուշցյան չի ստանալու հավելած գումար։ Վարդուշցյան գումարտած ծախսա, մակունցին տաս ներդրումա, ո՞տեվ իշկա չկա մակունցի մեջը։ Մակունցը բաբշե ներդրված այտենց կերպարա։ Ցետարքիրը մակունցը ու մեջ է, էլի։ Շատ հետաքրքիր է, այ այս սա խաղը շատ հետաքրքիր է։ Եթե ես մի հատ էլ ինչ որ այտենց արդ, ամեն անգամ որ տերամ ինչ որ մեկ ուզում է հանկարծ Նիկոլին օգնի, oh my god, այսենց սիրուն, այսենց live եմ, այնքան եմ ասելու ներվայնանակ, դաժե որ չեք նայում, գիտեք որ սաղ գիտեմ, որ աննա ձեզ ասել է, որ դուք այտենց հայիվան եք, այտենց էլ ապրեք, այտենց հայիվանավարի, ուվ, ոպշում, այս օրվանը այս էր, ես ես շատ-շատ եմ սիրում, մերսի որ լսում եք, բայց չի կարելի ես բաների մասին չխոսալ, հաջորդ Նիկոլին օգնողը, իմացեք ապրիորի մի հատ լայվ այսենց for free ախպեր, սրտիցս ձեզ նվիրած ունեմ, հլը փորձվեք մի հատ եսի մինչ շարադրեք, դնեք դրա ձեռը, ես ձեր մեկի եսի մինչը կանեմ, գիտեմ որ մակունցը Լևոնինն է, իրանք սաղն են Լևոնինը, Վարդուշցյան պետք է հասկանար, որևէ ինքը Սերժ էր մերժում, Նիկոլ էր դնում, ինքը Լևոնին հետ է բերել իշխանության։ Ու Լևոնից մենակ ծնվում է Լևոն իզմ, էտա Նիկոլի իզմը։ Հարգելի դաշնակցություն, դուք այսօր փորձել եք օգնել Լևոն իզմին, ու այդ իմ համար անընդունելի է։ Հրայր Մարուխյանը չեր ընդունի դա 100%, դուք է գիտեք, ես է գիտեմ, աստված է գիտի, Հրայր Մարուխյանը որտեղ որ է, ինքն է շատ լավ գիտի ու թքած ունի է ձեզ սաղի վրա իսկականից, սկամ բամ, վսյո, պաչիքներ ձեզ, լավ եղեք, լավ մնացեք, մենք լավ ենք, ակա։